Բարև ձեզ, հարգելի ներկաներ եւ դիտողներ, Մեդիակենտրոն այսօր Գյումրիում քննարկում է կազմակերպել թեման բավականին արդիական է, խոսքը վերաբերում է համայնքների խոշորացմանը, այսօրվա քննարկման թեմայի որակին է համայնքների խոշորացում ավելի արդյունավետ կառավարում, թե նոր մարտահրավերներ։ Ինչպես շատերը գիտեն, 2011 թվականի նոյեմբերից կառավարությունը հավանություն տվեց համայնքների խոշորացման եւ միջհամայնքային միավորների ձևավորման հայեցակարգին, որից հետո Հայաստանի տարբեր մարզերում սկսվեց համայնքների խոշորացման գործընթացը 2017 թվականին ըստ օրենքի 140 նախատեսված է խոշորացնել 140 համայնք, դարձնելով դրանք 18 փունջ, եթե ինչ որ բանի կսխալվեմ, հա 140-ը արդեն դավել է, արդեն դարել է, հա 324-ից 34, այո 148 արդեն խոշորացվել են Շիրակի մարզում, եւս այդ գործընթաց ընթանում է, կան դժգոհներ եւ այդ գործընթացից գոհ համայնքներ եւ համայնքապետեր, եւ այսօր խնդիրը դրված Ախուրյանի շրջանի համայնքների խոշորացմանը, որի արդյունքում Ախուրյանը կդառնա հա կենտրոն մի քանի համայնքների համար։ Այսօրվա մեր բանախոսներն են, փորձել ենք գտնել տարբեր կողմերից, հա տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյան, Շիրակի մարզպետարանի տեղական ինքնակառավարման եւ ՀԳՄ հարցերով վարչության պետ Արամ Անտոնյան, Սերգեյ Մարտիրոսյան, Սախարովի անվան մարտիրավների պաշտպանության հայկական կենտրոնի ղեկավար հրավիրված է, նաև Էմինդիրության Հայաստանի համայնքների միության նախագահ, սակայն վերջին պահին պարզվեց, որ անհետացելի գործեր կան, եւ նաեւ այստեղ ներկա են համայնքների ներկայացուցիչները, մենք այսինքն համայնքապետերը, մենք հրավիրել ենք Աշոցքի, Ամասիայի, Արփիի, Սարապատի, Ախուրյանի, Այգապացի, Արևիկի, Բասենի, Կամոյի, Կարնուտի, Հովիտի, Ջրարատի համայնքապետերին, նաեւ քաղաքացիական ներկայացուցիչներ, Գյումրի առաջընթաց նախագահ Հասմիկ Մխիթարյան, Յոսոֆ նախագահ Գևոր Պետրոսյան, երրորդ բնություն հակառակ Ռաֆայել Մխիթարյան եւ կանայք հանուն զարգացման հետ Գուարդի Մարկոսյան։ Այսպիսով սկսենք քննարկումը, պարոն Գիլոյան, քնտրեի ներկայացնեիք իրավիճակը, հա, քանի համայնք է նախատեսվում, կոնկրետ Գյումրին, հա, վերցնենք խոշորացնել եւ ինչ սկզբունք է դրած այդ խոշորացման հիմքում։ Սիրով ինչպես նշեցիք, Ոչակորոսկային բալիկովներ այսօր 15 թվականի ծախսում ոչնուրդես ընթացքի տրվել, 15 թվականին ելագրատին սամանանության կանգոր բահանչ կար հանրատվել ելավերեք համայնքներ նախատեսված էր, դա երջան թումանանը և լատեր համայնքներն էր, իսկ 16 թվականին արդեն եղանատրությունները առաջին 3-ի հետևար ամսին և սեպտեմբեր-օկտեմբերի մնացած 15 փնջերը և 140 համայնք նախ միավորվեցին և դառավ 3 խոշորացված համայնքներ, 18 խոշորացված համայնքներ։ Այս տարվա գարնանը մեր ազգային ժողովի կառավարությունը ներկայացրեց ևս 325 համայնքներ խոշորացվում են և 34 փնջեր են ընդգրկվում, դեմս նաև Շիրակի մարզի, բացի Արարատի և Արմավի մարզերից, մնացած բոլոր մարզերը այս վերջին խոշորացման մեջ ընդգրկված են և 325 համայնք դառնում են 34 համայնք։ Ազգային ժողովի երևի լսումներն տեսել եք, դիտել եք, օրենք ընդունվել է, նախագահն ավելացել է օրենքը և արդեն 3 տեղեկատվությունը հրապարակվել է, տեղեկատվությունը արդեն օրենքը հրապարակվել է, համաձայնագրության հրապարակումից 10 հետո ուժի մեջ ընկնի և այս 325 համայնքների ընտրությունը համաձայնագրի նշանակված է համայնքերական կառավարումների ընտրության հերթական օրը, որը լինելու է այս տարվա նոյեմբերի 5-ին։ Այսինքն այս բոլոր համայնքներում տեղի են ունենալու ընտրություն, տեղական նորմերի և նոյեմբերի 5-ին արդեն ունենանք հուշարձված համայնքների հավաքանները և համայնքի ղեկավարները։ Շնորհակալություն, օրինակ Շիրակի մարզում ինչ սկզբունք է տրված, հա՞, խոշորացնելով նշումը, որ արդյունավետության բարձրացում, կառավարման և նաև ռեսուրսների արդյունավետ օգտագործում։
բայց այնուամենայնիվ նշվում է, որ այ այդ խոշորացման հետևանքում համայնքներ ավելի շատ խնդիրներ ունենան, քան լուծումներ։ Որ նշվում է, որ խնդիրներ ունենան, դա ո՞վ է նշում, որ ունենան։ Համայնքների դժգոհություններ։ Համայնքների դժգոհությունը հասկանալի է, հասկանալի է, ես գիտեմ, որ համայնքների ղեկավարները դժգոհ են, բայց դա չի նշանակում, որ խնդիրներ են լինելու։ Ձեզ խոսք կտանք, խոսեք, հա, բանը մենք արդեն այդ փորձը ունենք, առաջինը չի, նույն Շիրակի մարզում եղել են, հիմա ես չեմ տեսնում այդ հրավիրվածներից այս նախկին համայնքի ղեկավարներից, որ խոշորացվել են, չկան ցավոք սրտիկ, ու իրենք հավաստ են։ Մենք հրավիրել ենք իրենց։ Հարևաններն են, կարող եք գնալ, տեսնել, հարցնել, խոսացնել, ինձ որ որևէ խնդիր մենք չենք տեսնում, ու սա այն տելեֆոնն է, որ կառավարությունը շատ անհայտ, այսպես ասած, գնալու է մինչև վերջ, այսինքն այս տարվա վեր մյուս բաները կներկայացվի արդեն ազգային ժողով, և եկող տարի մենք ամբողջ երկիրը ունենանք խոշորացված։ Սկզբունքներն ու չափորոշումները նույնն են, ինչ որ բոլոր մնացած են Շիրակի մարզի համար, հատուկ սկզբունք ու չափորոշ չկա, ամեն փունջ տրամաբանություն կա, հաշվարկածը, բնակության թիվ, եկամուտներ, նախկին կապեր, չգիտեմ, հողեր, մի քանի արգումենտներով հաշվարկված, քննարկված, որևէ հատուկ Շիրակի մարզի համար ինչ-որ հատուկ մտածում չէ, բոլորի համար մտածում չէ։ Շնորհակալություն, Պարոն Անդրեյան, որպես Շիրակի մարզի ներկայացուցիչ, այ ի՞նչ խնդիրներ եք տեսնում Շիրակի մարզում այդ խոշորացման գործընթացի ժամանակ, և ինչով է պայմանավորված դժգոհությունը։ Նաև, հա, ի՞նչ ձեռքբերում է այն համակերպում, որոնք խոշորացվել են նախ բնականաբար ժողովում լինելու է, որովհետև համայնքների շատ համայնքների ղեկավարներ այլևս չեն աշխատելու համայնքների ղեկավարներ, բայց ուտը ժողովում կա նաև, ասենք, եթե նշվում է, որ համայնքների բնակիչների կողմից է ժողովում լինելու, ես չեմ կարծում, որ այդ համայնքների բնակիչները շատ ներեկացված են կամ շատ քննարկվել իրենց մոտ, և իրենք գիտեն այդ խոշորացման դրական և բացասական կողմերը։ Նաև պետք է փաստել, որ անունն է խոշորացում, բայց հիմա մենք իրականում ասում ենք կառավարման նոր ձևի, և որ մեծ համայնք է լինում, և լինում է նաև բնակավայրեր, այդտեղ կառավարման մոդելը մի քիչ փոխվում, և նպատակը որն ավելի արդյունավետ կառավարեն տվյալ համայնքները։ Հիմա մենք օրինակներ ունենք, ցավոք սրտ այսօր խոշորացած համայնքներից ներկայացուցիչներ չեն եկել, մի շարք փոքր համայնքներում, որտեղ տարիներ շարունակ որևէ աշխատանք չի կատարվել, այս անցած ամիսների ընթացքում արդեն որոշակի բաներ կատարվել են, ճանապարհներ են վերանորոգվել, բարեկարգվել, որտեղ տարիներ շարունակ ոչ տեխնիկա է գրանցվել, ոչ էլ ձեռքի աշխատանք է կատարվել։ Տեղական բյուջեի միջոցներով։ Տեղական բյուջեի միջոցներով, օրինակ Սալապատը իր միջոցների հաշվին նաև տեխնիկա է ձեռքբերել, այդ տեխնիկան բոլոր համայնքներին տրամադրել է, աշխատանքներ են կատարվել, վերջերս հենց մարզմետներն այն մասնակցեց, ողջույնում լուսավորության ցանց էր կառուցվել, ամենքի ինքնիշ հնարավորություններով երբևից է նման բան չէր կարող անել ու չէր արել։ Հիմա խոշորացման արդյունքում համայնքը կարողացել իր միջոցները հավասարաչափ բաշխել, կդնել, որ առաջնահերթ է, ասենք, ողջույն լուսավորության ցած կառուցելը։ Մի քանոր առաջ քննարկում էինք մարզմետանում, նաև տեղեկացրեց համայնքի ղեկավարի կողմից, որ նախատեսված է դերի ճանապարհների բարեկարգման աշխատանքները իրականացնել համայնքի բյուջեի միջոցների հաշվին։ Այսինքն միանշանակ ասել, որ խոշորացումը վատ է բան, այդպես չի, դրա համար մի քիչ պետք է խորանաս այս թեմայի մեջ, մի քիչ հասկանաս նախկինում ինչ իրավիճակ ես ունեցել, հիմա ինչ իրավիճակ կա։ Ես հրաժարություններ, հիմնական ասեմ, դժգոհությունը ինչ է եղել։ Մի հատ սովորական տեղեկանքի համար գնալու ենք, հասնենք համայնքի կենտրոն, չկա նման բան։ Հենց առաջի քննարկման օրվանից շեշտը դրվել է, որ համայնքի բնակիչի համար լրացուցիչ խոչընդոտներ չեն լինելու, լրացուցիչ աշխատանք չի կատարվելու, որ ինքը գնամյալ թղթի համար հասկա, մյալ տեղեկանքի համար հասնի։ Հիմա մենք խոշորացած համայնքներում արդեն տեղեկատվական կենտրոնները ստեղծված են, որևէ նման դժգոհությունը այս ընթացքում չենք, մի բնակիչ չի եղել, որ կա հասնի մարզմետարան, ասենք դժգոհի, ասենք, գիտեք, այս թղթի համար մի ամիս է գնում գալիս է, չի եղել այդպես բան։ Բազաները կան, համակարգիչներ տեղադրված են, մի քանոր առաջ էլ այդ բազաները սպասարկող կազմակերպություն եկել էր մարզմետարանում, հավաքել էինք համայնքներին, բացատրեցինք, ոնց են օգտագործելու, այդ ծրագիրը ինչի համար է, չեն կարող, հենց առաջ է դժգոհությունը դա է եղել։
Շնորհակալություն, երբեւե համայնքապետերից հա խոսում եմ մասին, որ կա դժգոհություն, խնդրեմ, եթե դժգոհությունը մասնախոսները դեպքում են, հա մենակ ըստեղ միշտ երբ որ շեշտում եթե համայնքի ղեկավարն են այս ամբողջը կազմակերպում որպեսզի իրենց աշխատանքներից կզրկվին դեպուզ եւ նաեւ կարող համարել որովհետեւ դա իմ աշխատատեղն է ինձանից կգնալ բայց եթե ներ մրցույթով են ասում ես ինձ ընդդրություններով իմ աշխատարկի տեղը ձերբերել իմ ձերբից առանց իմ ժամկետը ասնելու ես ընդդրվել եմ 4 տարու բայց տարուկ ես եմ վերաբերում ու համաչապես իմ ձեռքից այդ աշխատանքը վերցնում եմ։ Հետո մեր հիմնական խնդիրը այստեղ իմ որպես համայնքի բնակիչ, մեր խնդիրը ոչ թե համայնքների խոշորացումը նրա համար, որ խոշորանալու պատկումներ կա, այլ իմ հիմնական իմ մտահոգությունը իմ համայնքի խնդիրն ու համայնքի սեփականությունն է խոշորանում։ Սա մեզ համար շատ հանկավոր երևույթներ կարող է հանգեցնել, որովհետև մեր համայնքի ունեցած սեփականությունը, որովհետև մեր համայնքի հիմնական սեփականությունը արդեն միջոցը, որ մեր բնակիչը հիմնականում բասենում ծտում է ապրում այս երկրում մնալու, դա հիմնականում բավարարություն անհատապատություն է, դա արոտներն են, բարելավողներն են, դրանք դա հիմնականում է սպառում է հողի վրա, մեր անջրտի հողի վրա։ Այս դեպքում, եթե համայնքը խոշորացավ, դարձավ մեկ կողմից կենտրոնացավ, ախորյանին ոստի կենտրոնացավ, ավագանին հիմնական մասում կընդդրվի ախորյանից, ես դա գիտեմ, ղեկավարը չգիտեմ, բայց ավագանին հիմնական ընդդրվելու ախորյանից, ինքը առանց համայնքի բնակչին հաշվի առնելու կարող է տվյալ արոտները, տվյալ ուղերը իրեն ձևով տան վարձակալությանը, հաշվի չառնել տվյալ մեր բնավորությունը, մեր դիրքը, մեր ցանկությունները, դա ընդունված է, էլի կա նման, չեմ բողոքում ՏՍՆ, բայց նման կարգեր եղել են ու դա շարունակվելու է։ Ես գիտեմ, որ եթե 2000 հոգի մեր բնակությունը հիմնականում այս կողակատորի համար դեմ կանգնուք, բայց 14000 հոգի կամ 8000 հոգի մարդիկ քվեարկության են դնելու, անմիջապես կասեմ, որովհետև բասենի խնդիրների համար մենակ բասենցին եմ մտածում, ախորանցու պետք է, որովհետև կարող ես այս համայնքի օդարելուց բյուջեն լրացուցիչ հավելյալ միջոցներ կա համայնքի զարգացման համար նպաստող է, բայց տվյալ դեպքում կարող են հենց բասենում ապրող բնակիչների համար կոնկրետ ես մեր համար էլ օրինակ եմ բերում, կարող է հենց մեզ վնասներ առանց հաշվի առնելու մեր օղակդրները վերցնենք, նա մեր գյուղում շատ խնդիրները են համայնքի կենտրոնում օղակհատկացման համար, ես ավագանի հրավիրը ժողովը հրավիրի դեմ են եղել այդ օղակդրը տալ, որպեսզի սպասարկման օբյեկտն սարքի, որտեղ հետագայում հնարավոր է խնդիրներ առաջանա բնակիչներ են մարտիկ, ես կես դեպքում կարող եմ շատ հանգիստ եղով դրամատուրգ դու հաշվի չառնել թե բնակիչները գուզել թե չեն, այսինքն որոշումների վրա ազդելու ավելի քիչ հնարավոր է, ավելի զրոական համարաբերություն է, ժողով կադարեք, տեղական հանրակրվի կադարեք, այսօր բարով այդ հանրակրվիները ոչ մի չեն նշանակություն չեն ունենալու, ինչ կան գուզել մեր խոսքը բարձրացնենք, բայց ես կողմ եմ թող կառավարումը խոշորանա, այս դեպքում թող 7 համայնքի գումարները կենտրոնանան մեկ համայնքապետի մոտ, թող այդ համայնքապետը խելացի կերպով կարող է կիրառել, զարգացնել, համաչափ կզարգացնի կամ համապատասխան կերպով կզարգացնի, ես դեմ չեմ, բայց համայնքի սեփականության իրավունքը փոխանցել մեկ համայնքին, ես դրա համար եմ, թող կենտրոնացվի ֆինանսներն ամբողջությամբ գնան մեկ համայնք, թող ավելի շատ ազդեցություններ կենի, ավելի շատ սեղմով լզարներ կենի, ես կողմ եմ, բայց համայնքի սեփականության այդ թեմեն, որովհետև մենք հետագայում շատ խնդիրներ ենք տեսնում։ Շնորհակալություն, ներկայացեք, Վարդգես Մերկոյանը, Արևիկ համայնքի ղեկավար։ Անցած անգամ է նիստի ժամանակ բազմիցս նշվեց, որ համայնքապետեր կան, ինչ որ չարաշահումներ ունեն, 100 հոկանոց գյուղը, 100 ընտանիք, այդ 100 հոկանոց ընտանիքի համայնքապետը
4 շամներ ունի, ինչ որ 13-14 հոգի աշխատակազմ իր ֆինանսական հիմնականում տրամադրվել է իր աշխատավարձերին։ Ուրիշ գործ չի կնայում։ Եթե դա ամեն ինչը գիտեք, կա հսկողություն սահմանել, կարող է այդպիսի համայնքի ղեկավարներ կան։ Ես իմ օրինակովս 5 ամիս է համայնքի ղեկավարը նոր ընտրված եմ։ Ունեմ 2000 մոտ բնակիչ, 1008-ից 2000։ 6 հոգի են մեր համայնքապետարանում աշխատում։ Ու բազմաթիվ շատ արդյունավետ մեր ֆինանսներ տնօրինում են ժողովրդի ցանկությամբ այդ ֆինանսը գծածելու համայնքի վրա։ Ոչ ունեն բարեկամ աշխատող, որ նշվի միշտ իր բարեկամների կպերը համայնքապետը ես եմ, այսի բանը չկա, եթե կա, ստուգ է։ Ֆինանսը նորմալ գծածելու նպատակին կերտա բնակիչների ցանկությամբ։ Նշվի գե առաջնահերթությունը որ գործն է, ֆինանսը կուղարկի դեպուցիա։ Հիմա այդտեղ կասկածանքի տակ է։ Գործընկերս նշեց ավականին համանքի ղեկավարը դիմորոշել, հիմնականում ավականին ես էլ գիտեմ, որ Դեյանի Փոշոր համայնքից, Փոշոր համայնքի ավականին ինչ գիտե ասելու, ինչ է կատարվում, ինչի՞ մտի առաջնահերթություն դա, ինձ էլ դիտ ծախսը իր ֆինանսը։ Կապը կկտրի ժողովրդից։ Հիմա ես առավոտվանից ոռոգման ջրի համար համայնքի ղեկավարն է պատասխան տալու, հոսանքի համար համայնքի ղեկավարն է տալու, ցանկացած բնակավարում, որ առանձին հիմնարկություններ են։ Էլի կենտրոնը համայնքապետարանն է, համայնքն է, համայնքի ղեկավարն է, ցանկացած նշած բնակավարներում։ Հիմա եթե այդ նույն չեղնի, հետո կրճատումներ ինչ որ դեր ունի աշխատողներին, երկու-երեք հոգով մեր համայնքը ինձ էլ իր մենք ղեկավարենք ու բնակիչը կողմնա մեզից։ Բարձր սարքերի ներկաներ եւ դիտողներ, մեծակենտրոն այսօր Գյումրիում քննարկում են բազմակերպել թեման բավականին արդիական է, խոսքը վերաբերում է համայնքների խոշորացմանը, այսօրվա քննարկման թեմայի խորագիրն է համայնքների խոշորացում, ավելի արդյունավետ կառավարում, թե նոր մարտահրավերներ։ Ինչպես շատերը գիտեն, 2011 թվականի նոյեմբերից կառավարությունը հավանություն տվեց համայնքների խոշորացման եւ միջհամայնքային միավորների ձեռնարկման հայեցակարգին, որից հետո Հայաստանի տարբեր մարզերում սկսվեց համայնքների խոշորացման գործընթացը 2017 թվականին ըստ օրենքի 140 նախատեսված է խոշորացնել 140 համայնք, դարձնելով դրանք 18 փունջ, եթե ինչ որ բանի սխալվեմ, հա 40-ը արդեն դավել է, արդեն դավել է, հա 323-ից 34, այո, 148 արդեն խոշորացվել են Շիրակի մարզում, եւս այդ գործընթացը ընթանում է, կան դժգոհներ եւ այդ գործընթացից գոհ համայնքներ եւ համայնքապետեր, եւ այսօր խնդիրը դրված Ախուրյանի շրջանի համայնքների փոշորացմանը, որի արդյունքում Ախուրյանը կդառնա կենտրոն մի քանի համայնքների համար։ Այսօրվա մեր բանախոսներն են, փորձել ենք գտնել տարբեր կողմերից, հա, տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյան, Շիրակի մարզպետարանի տեղական ինքնակառավարման եւ ՀԳՄ հարցերով վարչության պետ Արամ Անտոնյան, Սերյա Մարտիրոսյան, Սախարովի անվան մարտիրամների պաշտպանության հայկական կենտրոնի ղեկավար հրավիրված է, նաև Էմին Գերիցյան, Հայաստանի համայնքների միության նախագահ, սակայն վերջին պահին պարզվեց, որ անհետացելի գործեր կան, եւ նաեւ այստեղ ներկա են համայնքների ներկայացուցիչները, մենք, այսինքն համայնքապետները, մենք հրավիրել ենք Աշոցքի, Ամասիայի, Արտիի, Սարապատի, Ախուրյանի, Այգապացի, Արևիկի, Բասենի, Կամոյի, Կարնիտի, Հովիտի, Ջրարատի համայնքապետերին, նաեւ քաղաքացիական ներկայացուցիչներ, Գյումրի առաջընթաց նախագահ Հասմիկ Մխիթարյան, Յոսոֆ Հակա նախագահ Գևորգ Պետրոսյան, երրորդ բնություն Հակա Ռաֆայել Մխիթարյան եւ կանայք հանուն զարգացման հետ գոհարում Մարկոսյան։
Այսպիսով սկսենք քննարկումը, պարոն Գիլոյան, խնդրեի ներկայացնեի քեզ իրավիճակը, հա, քանի համայնք է նախատեսում, կոնկրետ Գյումրին, հա, վերցնենք, խոշորացնել և ինչ սկզբունք է դրած այդ խոշորացման հիմքում։ Սիրո, ինչպես նշեցիք, ողջապարասկային բալիքով ելաբուրակին սամանումից անգամբոր բահանչկար հանրակրվեր երավերեք համայքներ նախատեցված էր, դա երբյան թմանանում և տատեպ համայքներն էր, իսկ 16 թվականին արդեն եղանատրությունները առաջին երեքի հետրվար ամսին և սեպտեմբեր-օկտեմբերին մնացած 15 ջերը և 140 համայք միավորվեցին և դարավ 3 խոշորացված համայքներ, 18 խոշորացված համայքներ. Այս տարվա գարնանը մեր ազգային ժողով կառավարությունը ներկայացրեց և 325 համայքներ խոշորացվում են և 34 փնջերում են ընդգրկվում, իր դեմս նաև Շիրակի մարզի, բացի Արարատի և Արմավիր մարզերից, մնացած բոլոր մարզերը այս վերջին խոշորացման մեջ ընդգրկված են և 325 համայք դառնում են 34 համայք. Ազգային ժողովում երևի լսումներն տեսել եք, դիտել եք, որ ենք ընդունվել նախագահ ավելացրել է ուրենքը և արդեն երենք տեղեկատիրը հերապարագրել է, տեղեկատիրում արդեն ուրենքը հերապարագրել է և համաձյան նրեշտրության հերապարագրում ստասուլիկով ու խուշի միջանիկում և այս 325 համայքների ընտրությունը համաձյան ուրենքի հուշացված համայքների հավականները և համայքի նկավաններ։ Շնորհակալություն, օրինակ Շիրակի մարզում ինչ սկզբունք է տրված, հա՞, խոշորացնելով նշումը, որ արդյունաբերություն, արդյունաբերության բարձրացում, կառավարման և նաև ռեսուրսների արդյունաբեր օգտագործում, բայց այնուամենայնիվ նշվում է, որ այդ խոշորացման հետևանքում համայնքներ ավելի շատ խնդիրներ կունենան, քան լուծումներ։ Որ նշվում է, որ խնդիրներ կունենան, դա ո՞վ է նշվում է կունենան։ Համայնքների դժգոհություններ։ Համայնքների դժգոհությունը հասկանալի է, հասկանալի է, ես գիտեմ, որ համայնքների ղեկավարները դժգոհ են, բայց դա չի նշանակում։ Խնդիրներ են լինելու, ձեզ խոսքը տանք խոսեք, մենք արդեն այդ փորձը ունենք, առաջինը չի, նույն Շիրակի մարզում մերել են, հիմա ես չեմ տեսնում այդ հրավիր բազներից ես նախկին համայնքի ղեկավարներից, որ խոշորացվել են չկան ցավոր սրտիկ ու իրենք հավաստել։ Մենք հրավիրել ենք իրենց։ Ձեր հարևաններն են, կարող եք գնալ, տեսնել, հարցնել, խոսացնել, ինչ որ որևէ խնդիր մենք չենք տեսնում ու սա այն տելեֆոնն է, որ կառավարությունը շատ անհայտ է, այսպես ասած, գնալու է մինչև վերջ, այսինքն այս տարվա վեջ մյուս բաները կներկայացվի արդեն ազգային ժողով, որ եկող տարի մենք ամբողջ երկիրը ունենանք խոշորացված։ Սկզբունքներն ու չափորոշումները նույնն են, ինչ որ բոլոր մնացածի Շիրակի մարզի համար հատուկ սկզբունքի չափորոշ չկա, ամեն փունջ տրամաբանություն կա, հաշվարկածը, բնակության թիվ, եկամուտներ, նախկին կապեր, չգիտեմ, հողեր, մի քանի արգումենտներով հաշվարկված, քննարկված, որևէ հատուկ Շիրակի մարզի համար ինչ-որ հատուկ մտածում չէ։ Շնորհակալություն, պարոն Անտոնյան, որպես Շիրակի մարզի նարանում ներկայացիչ, այ ինչ խնդիրներ եք տեսնում Շիրակի մարզում այդ խոշորացման գործընթացի ժամանակ և ինչով է պայմանավորված ներկայությունը։ Նաև հա ինչ ձեռքբերում է այն համակերպ, որոնք խոշորացել են։ Նախ, բնականապես հաշգողություն լինելու է, որովհետև համայքների շատ համայքների ղեկավարներ այլևս չեն աշխատելու համայքների ղեկավարներ, բայց ուտը հաշգողություն կա նաև, ասենք, եթե նշվում է, որ համայքների բնակիչների կողմից է հաշգողություն լինելու, ես չեմ կարծում, որ այդ համայնքների բնակիչները շատ ներեկացված են կամ շատ քննարկվել իրենց մոտ և իրենք գիտեն այդ խոշորացման դրական և բացասական կողմերը։ Նաև պետք է փաստել, որ անունն է խոշորացում, բայց հիմա մենք իրականում ասում ենք կառավարման նոր ձևի և որ մեծ համայնք է լինում և լինում է նաև բնակավայրեր, այդ կառավարման մոդելը մի քիչ փոխվում և
նվադակվորն ավելի արդյունավետ կարևոր են տվյալ համայնքները։ Հիմա մենք օրինակներ ունենք ցավոք տեսել խոշորացած համայնքներից ներկայացուցիչներ չեն եղել։ Մի շարք փոքր համայնքներ, որտեղ տարիներ շարունակ որևէ աշխատանք չի կատարվել, այս անցած ամիսների ընթացքում արդեն որոշակի բաներ կատարվել են, ճանապարհներ են վերանորոգվել, բարեկարգվել, որտեղ տարիներ շարունակ ոչ տեխնիկա է գնացել, ոչ էլ ձեռքի աշխատանք է կատարվել։ Տեղական բյուջեի միջոցներով, օրինակ Սալապատա իր միջոցների հաշվին նաև տեխնիկա է ձեռքբերել, այդ տեխնիկան բոլոր համայնքներին տրամադրել է, աշխատանքներ են կատարվել։ Վերջերս հենց մարզմետներ նաև մասնակցեց, ողջույնում լուսավորության ցանց է կառուցվել, համայնքի ինքնիշ հնարավորություններով երբևիցե նման բան չէր կարող անել ու չէր արել։ Հիմա խոշորացման արդյունքում համայնքը կարողացել իր միջոցները հավասարաչափ բաշխել, գտել էր, որ առաջնահերթ է, ասենք, ողջույնում լուսավորության ցանց կառուցելը։ Մի կարևոր առաջ քննարկում էինք մարզմետարանում, նաև տեղեկացրեց համայնքի ղեկավարի կողմից, որ նախատեսված է դեր ճանապարհների բարեկարգման աշխատանքներ իրականացնել համայնքի բյուջեի միջոցների հաշվին։ Այսինքն միանշանակ ասել, որ խոշորացումը վատեգոն, այդպես չի, դրա համար մի քիչ պետք է խորանաս այդ թեմայի մեջ, մի քիչ հասկանաս նախկինում ինչ իրավիճակ ես ունեցել, հիմա ինչ իրավիճակ կա։ Ես դժգոհություններ, հիմնական ասեմ, դժգոհությունը ինչ է եղել։ Մի հատ սովորական տեղեկանքի համար գնալու ենք, հասնենք համայնքի կենտրոն, չկա նման բան։ Հենց առաջի քննարկման օրվանից շեշտը դրվել է, որ համայնքի բնակիչի համար լրացուցիչ խոչընդոտներ չեն լինելու, լրացուցիչ աշխատանք չի կատարվելու, որ ինքը գնա մի հատ թղթի համար հասկա, մի հատ տեղեկանքի համար հասնի։ Հիմա մենք խոշորացած համայնքներում արդեն տեղեկատվական կենտրոնները ստեղծված են, որևէ նման դժգոհություն այս ընթացքում չեն դի, մի բնակիչ չի եղել, որ կա հաստի մարզմետարան, ասենք դժգոհի, ասենք դե գիտեք, այս թղթի համար մի ամիս է գնում գալիս է, չի եղել այդպես բան։ Բազաները կան, համակարգիչներ տեղադրված են, մի քանի օր առաջ էլ այդ բազաները սպասարկող կազմակերպություն եկել էր մարզմետարանում, հավաքել էինք համայնքներին, բացատրեցինք, ոնց են օգտագործելու այդ ծրագիրը, ինչի համար է, չեն կարող, հենց առաջի դժգոհությունն է դա։ Շնորհակալություն, երբևէ համայնքապետերից խոսում է մասին, որ կա դժգոհություն, խնդրեմ, եթե դժգոհությունը մեկ վարկյան, մեկ վարկյան մասնախոսները տեղափոխեմ, հա՞։ Մի քիչ քիչ մասնիկ ուտել։ Հետո դες, նախ դրան շարունակ։ Գործունը բնականաբար ներկայացնում է Ավետ Պետրոսյան բասենամարտի ղեկավար։ Գործունը բնականաբար կամ շատ կա։ Մենակ այստեղ միշտ որ շեշտում է թե համայնքի ղեկավարն են, այս ամբողջը կազմակերպում որպեսի իրենց աշխատանքներից կզրկվին։ Գեգուզ եւ նաեւ կարող են կարող համարել, որովհետեւ դա իմ աշխատատեղն է, իմ ձանձ մերցույթը մերցույթով են ասում, ես եմ ընդրություններով եմ իմ աշխատարկի տեղացերը իմ ձերպից առանց իմ ժամկետ անցնելու, ես ընդրվել եմ 4 տարով, բայց տարուկ ես եմ տեղաբում ու համաչապես իմ ձերքից այդ աշխատանքը վերցնում եմ։ Հետո մեր հիմնական խնդիրը այստեղ իմ որպես համայնքի բնակիչ, մեր խնդիրը ոչ թե համայնքները խոշորացում են նրա համար, որ խոշորանալու պատկումներ կա, այլ հիմնական իմ մտահոգությունում համայնքի խնդիրներն ու համայնքի սեփականությունն է խոշորանում։ Սա մեզ համար շատ անկավոր երևույթներ կարող է հանգեցնել, որովհետև մեր համայնքի ունեցած սեփականությունը, որովհետև մեր համայնքի հիմնական սեփականությունը արվեստի միջոցը, որ մեր բնակիչը հիմնականում բասենում ծեղտում է ապրել է, երկրում մնում է, դա հիմնականում բավարարությունը անհատապատություն է, դա արոտներն են, վայլահողերն են, դրանք դա է հիմնական մեզ պահում է հողի վրա, մեր անջրտի հողի վրա։ Այս դեպքում, եթե համայնքը խոշորացավ դարձավ մեկ կողմից կենտրոնացավ, Ախուրյանին ուստի կենտրոնացավ, Ավագանին հիմնական մասում կընդրվի Ախուրյանից, ես դա գիտեմ, ղեկավարը չգիտեմ, բայց Ավագանին հիմնական ընդրվելու Ախուրյանից, ինքը առանց համայնքի բնակչին հաշվի առնելու կարող է տվյալ արոտները, տվյալ հողերը իրեն ձևով տան վարձակալության ու հաշվի չառնեն տվյալ մեր բնավորությունը, մեր դիրքը, մեր ցանկությունները, դա ընդունված է, եկա նման չեմ բողոքում ՏՍՆ-ը, բայց նման կարգեր եղել են
ու դա շարունակվելու է։ Ես գիտեմ, որ եթե 2000 հոգի մեր բնակչությունը հիմնականում այս հողապետուրի համար դեմ կառնուք, բայց 14000 հոգի կամ 8000 հոգի մարդի քվեարկության հետ ներելու անմիջապես կասի, որովհետև բասենի խնդիրների համար մենակ բասենցին եմ մտածում։ Ախորանցու պես չէ, որովհետև կարող ես այս համայնքի հողը օդարելուց բյուջեն լրացուցիչ հավելյալ միջոցներ կա։ Համայնքի զարգացման համար նպաստ ուղի, բայց տվյալ դեպքում կարող են հենց բասենում ապրող բնակիչների համար կոնկրետ ես մեր համար էլ օրինակ եմ բերում, կարող են հենց մեզ վնասներ առանց հաշվի առնելու մեր հողակտորները վերցնենք։ Նաև մեր գյուղում շատ խնդիրներ են, համայնքի կենտրոնում հողահատկացման համար լիսավականներ հրավիրել, ժողովը հրավիրել, դեմ են եղել այդ հողակտորը տալ, որպես սպասարկման օբյեկտներ սարքի, որտեղ հետագայում հնարավոր է խնդիրներ առաջանալ, բնակիչներ են մարտիկա։ Իսկ այս դեպքում կարող է շատ հանգիստ ձևով տրամադրել, դու հաշվի չառնել, թե բնակիչները գուզեն, թե չեն։ Այսինքն որոշումների վրա ազդելու ավելի քիչ հնարավոր է։ Ավելի զրոական համարաբերությամբ։ Այդ ժողով կադարեք, տեղական հանրաքվե կադարեք, այսօր բարով այդ հանրաքվեները ոչ մի չեն նշանակություն չեն ունենալու, ինչ կան գուզեմ մեր խոսքը բարձրացնենք, բայց ես կողմ եմ, թող կառավարումը խոշորանա, այս դեպքում թող 7 համայնքի գումարները կենտրոնանան մեկ համայնքապետի մոտ, թող այդ համայնքապետը խելացի կերպով կարող է կիրառել, զարգացնել, համաչափ կզարգացնի կամ համապատասխան կերպով կզարգացնի, ես դեմ չեմ, բայց համայնքի սեփականության իրավունքը փոխանցել մեկ համայնքին, ես դրա համար եմ։ Թող կենտրոնացվի ֆինանսներն ամբողջությամբ գնան մեկ համայնք, թող ավելի շատ ազդեցություններ գնի, ավելի շատ սեղմող լեզարներ գնի, ես կողմ եմ, բայց համայնքի սեփականության այդ թեմեն, որովհետև մենք հետագայում շատ խնդիրներ ենք տեսնում։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ներկայացնեք Վարդգես Մերկոյանը, Արևիկ համայնքի ղեկավար։ Անցած անգամ է նիստի ժամանակ բազմիցս նշվեց, որ համայնքապետեր կան, ինչ որ չարաշահումներ ունեն, 100 հոկանոց գյուղ է, 100 ընտանիք։ Այդ 100 հոկանոց ընտանիքի համայնքապետը չարաշահումներ ունի, ինչ որ 13-14 հոկի աշխատակազմ իրան։ Իրա ֆինանսի հիմնականում տրամադրվել է իրա աշխատավարձերին, ուրիշ կողմ չի կնայում։ Եթե դա ամեն ինչը գիտեք, կա հսկողություն սահմանել, կարող է այդպիսի համայնքի ղեկավարներ կան։ Ես իմ օրինակովս 5 ամիս է համայնքի ղեկավարում, նոր ընտրված եմ, ունեմ 2000 մոտ բնակիչ, 1008-ից 2000, 6 հոգի եմ մեր համայնքապետարանում աշխատում, ու բազմիցս շատ արդյունավետ մեր ֆինանսներ տնօրինում ենք, ժողովրդի ցանկությամբ այդ ֆինանսը գծացնենք համայնքի վրա, ոչ ունեն բարեկամ աշխատող, որ նշվի միշտ իրա բարեկամների կպերը համայնքապետը ես են, պեսի բաներ չկա, եթե կաս, ստուգ եմ։ Ֆինանսը նորմալ գծացնի նպատակին կերտա բնակիչների ցանկությամբ, նշվի գե առաջնահերթությունը որ կորզնը, ֆինանսը կուղեք հետևությամբ։ Հիմա ենք հասկացանքի տակ է, գործընկերս նշեց, ավականին համայնքի ղեկավար է դիմորոշել, հիմնականում ավականին ես էլ գիտեմ, որ Դեյանի է Փոշոր համայնքից, Փոշոր համայնքի ավականին ինչ դիլե բասենում, ինչ է կատարվում, ինչ իմ դե առաջնահերթություն դա, ինձ ծերևի ծախսը իրա ֆինանսը, կապը կկտրի ժողովրդից։ Հիմա ես առավոտվանից ոռոգման ջրի համար համայնքի ղեկավարն է պատասխան տալու, ոսանքի համար համայնքի ղեկավարն է տալու, ցանկացած բնակավարում, որ առանձին հիմնարկություններ են, էլ կենտրոնը համայնքապետարանն է, համայնքն է, համայնքի ղեկավարն է, ցանկացած նշած բնակավարներում։ Հիմա եթե այդ նույն չեղմի, հետո կրճատումներ ինչ որ դեյանի աշխատողների, 2-3 հոկով մեր համայնքը ինձ էլ մենք ղեկավարենք ու բնակիչը կողմնա մեզից։ Դրանից բացի նաև… Չէ, արդայդ է։ Դրանից բացի ես օրինակ ուզեցի, որ ես քանոր չգիտեմ, խոշորացված համայնքների արդյունավետությունը չենք տեսել, չլինի թե անդադ դեմ խոսալով ինչ-որ հարցեր կուզենք ձեր, բայց խնդիր կա, նախ ցանկանում եմ, որպեսզի դրական արդյունքների համար համայնք այցելեին, շահագրգեր անձինք, համայնքի բնակության հետ հավաք ունենան,
հացադրեին, ասեին, որ ես, բնակիչները կողմ եղան համայնքի խոշորացման հետ, վերջը մարդիկ են հասկանան, կտեսնին, որ հաց էր կուտամ, կսեն, ձեր համայնքը գոյք ես որվա դրությամբ զարգացման տեմբել, բնականապար շատ թերություններ կապ, կա ասեն չի։ Դտոնին դասնեն դրական կողմերը մենք ունենք։ Քննարկումներ չի եղել։ Քննարկումներ դերևս չի եղել, մենք ուզենք, որ այդ քննարկումները մենք ժողովուրդը հասկանա։ Այսօր մենք պասիվ նստենք խելոք քաշմին, մենք մեկը մտածել է, ահա, չփորձեցին պայքարել, որովհետև տարիները չդեմ, ի՞նչ կա վախենա։ Թողնեմ համակի բնակիչներին հարցնեմ, համակի բնակիչները պատրաստ կլինեն։ Համոզեցին, ապացուցեցին, որ խոշորացում կոմ են, մենք պատրաստ ենք։ Մենք ո՞վ ենք որ պետության աշխարհ դուրս գալու։ Եթե ժողովուրդն է ուզում, թող ժողովուրդներ կանոնը։ Բայց խնդիրը դուք կան իրազեկեն, հասկանան, որն է ճիշտ, որն է սխալ։ Մեր համայնքը ցույց տան օրինակելու կամ մեր 5 տարի թող մեր համայնքը գոյություն ունենա գոյատևեր ամբողջ համակարգը։ Օրինակ կարճ կոնկրետ կարող է շատ բերնից լինի օրինակես։ Մեր համայնքում տեղադրված 1-2 ճարտարապետություն, 1 ճարտարապետություն։ Անցավ 2 տարի, այսօր արդեն հարյուրավորներից կասնի։ Այսինքն փորձ ցույցերին կապացուցեցին, մենք չէ, մի խումբ մարդի, ունկար հասարակական կազմակերպությունը, ինչու՞ չէ պետությունը ուշադրել, ցույց տվել է, որ արդյունավետ է տարբերակ աշխատել։ Դու նման փուլ ստեղծել, այդ արդյունավետությունը ապացուցեցին մեր բոլոր։ Ես կուում եմ, թող ֆինանսները կենտրոնացվի, իշքան մեր հոգին այդ ֆինանսների հետ գործունեն, ինքա նպատակա համար կենի երկիրը ռեգավարել։ Իսկ եթե ուտտես նպատակա համար չեն, այս դեպքում իմ խնդիրը համայնքային սեփականությունները չխոշորացնել։ Թող մնան մենք ունենք ահագին արոտ, եթե վերաբաշխենք այդ ուտը համայնքի վրա, մեզի կհասնեն 1000 մետր, բայց այս դեպքում մենք ամեն մեկս ունենք 1 հեկտար։ Իսկ խոշորացված համայնքից մեզին չէ գալու շենքի։ Շնորհակալություն, Գևորգ Սոֆիա Հայկան նախագահ Գևորգ Պետրոսյան։ Ուրեմն այն, որ տեղական ինքնակառավարման համակարգը Հայաստանում այսօր իսկապես արդյունավետ չէ, այդ կախնիկ չէ, այդ ոչ մեկը չենք ուզում այդ վարձիտեմ, բայց անկեղծորեն դա ոչ թե ժողովրդի խնդիրն է կամ համայնքի ղեկավարի խնդիրն է, այլ ինքնակառավարման համակարգի խնդիրն է, որը գոյություն ունի։ Եվ այդ կառավարման համակարգը հիմա այս նոր կառավարման համակարգով փոխելով, իմ կարծիքով մենք այդ խնդիրը չենք լուծում, այլ ավելի ենք բարտացնում։ Հենց առաջինը արդեն ասեց պարոն Պետրոսյանը, որ համայնքի ունեցվածքի խոշորացում է գնում, որի մասին ընդհանրապես խոսք չի գնում։ Բայց նույն համանդրությամբ ասվում է, որ պետությունը երաշխավորում է սեպականության իրավունքը։ Համայնքի սեպականության իրավունքը տվյալ դեպքում չի երաշխավորում եւ միացնում է այլ համայնքների սեպականությունների հետ, որի կառավարման մեջ համայնքների ձայները փոշիանում են։ Այսինքն, եթե վաղը իմ համայնքի, հա, տարածքում, որը տարածքի վերաբերյալ ենթադրենք հանքարդյունաբերության թույլտվություն տալու որոշում է կայացվելու, եթե ոչ բասեն համայնքներ դեմ լինի, կարող է խոշորացված համայնքը կողմ լինի եւ ժողովրդավարական մեթոդներով սկսվի մեր ուրեմն բնական, հա, ռեսուրսների ու համայնքային ունեցվածքների ըստ մասնավորեցումը վերցնելը, շահագործելը, որը հիմա փոքր համայնքների դեպքում բավականին դժվար է։ Դա մյուս խնդիրը, որը պարոն Անտոնյանի կողմից օրինակ ներվեց, ուրեմն տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Այն համայնքները, որոնք հիմա միջհամայնքային ճանապարհները, հետո դառնալու են ներհամայնքային ճանապարհներ, այսինքն այն ժամանակ դա այդ հարցերը լուծվելու էին pedagogical բյուջեի միջոցներով, հիմա համայնքների վրա են դրվում ու համայնքի բյուջեի միջոցներով է լուծվում, այսինքն այս խնդրի, այս բոլոր խնդիրների արդյունքում երևում է մի բան, մի հստակ գիծ է երևում։ Պետությունը հնարավորինս քիչ գումարներ է ուղղորդում դեպի համայնքներ եւ պետությունը փորձում է իր ձեռքերը լվանալ տեղական մակարդակում տարբեր որոշումներ կայացնելու ու ներդրումներ անելու գործընթացներից։ Եվ ավելի շատ արդեն առաջի քայլերից երևում է, որ մասնավորեցումներն են, այսինքն բիզնեսներ են տարբեր գալու ու փորձելու այդ համայնքները զարգացնել։ Արդեն փոսքեր գնում մի քանի համայնքներում 2-3000 հեկտարներով հող դնելու կամ բարձրակալությամբ վերցնելու ու դրանք օգտագործելու մասին, որը պետք է լինի իհարկե տեղի բնակչության հերթական արդագաղթի հաշվին։ Այսինքն չունենալով կամ տեղի բնակչությունը վերածվելու է, այսպես ասած, պարզապես աշխատուժի։ Հիմա եթե ինքը համարվում է այդ ամեն ինչի տերը, հետո մի բիզնեսմենի մոտ դառնալու է ինքը աշխատող։ Այսինքն մենք այս եղանակով Հայաստանի Հանրապետությունում ձևավորելու ենք մինիմում ֆյոդալական կարգեր, պես կարելի ասել, եթե չասեմ ավելի շուտ ստրգատի իրավաներ, եթե այս մեթոդներով ու այս փոշորացման սկզբունքներով շարունակում ենք։
Այստեղ մի քանի այլ խնդիրներ ևս կան։ Առաջի կարևոր խնդիրը սահմանամերձ նաև համայնքների խնդիրն է։ Հա, այլևս չի լինում սահմանամերձ համայնքներ կոչված երևույթը եւ խոշորացված համայնքի դեպքում այդ սահմանամերձ համայնքները լրիվ են դադարվելու, որովհետեւ հիմա դրոսների խոշորացում է գնում, նաեւ մյուս ենթակառուցվածքների խոշորացում է լինելու։ Ու այդ փոքր բնակավայրերը ընդհանրապես դադարվելու են, որտեղ մարդիկ ձգտում են ավելի լավ կյանքի եւ այդ սահմանամերձ բնակավայրը թողնելու գալու են ավելի խոշոր կենտրոնը, հա, այդ խոշորացված համայնքի կենտրոնում են ապրելու։ Հետո այստեղ մի տրամաբանական սխալ եւս ես տեսնում եմ։ Ուրեմն համայնք հասկացությունը ողջ աշխարհում, որ բարարանում, հա, մեր բարարաններում էլ որ նայում ես, համայնք հասկացությունը վերաբերում է մարդկանց, ոչ թե տարածքին։ Հիմա երբ որ մենք խոշորացնում ենք համայնք ու դրան նորից համայնքները ու դրան նորից դնում ենք համայնք, խոշորացված համայնք, խոշորացվածը պետք է կոչվեր բնակավայր առնվազն, ոչ թե համայնք։ Այսինքն խոշորացված այդ տարածքը պետք է կոչվեր բնակավայր եւ ոչ թե համայնք։ Համայնքը այն փոքր տեղի մարտիկ են, համայնքը մարտ է, ոչ թե համայնքը տարածք է, համայնքը վարչա տերիտորիալ բաշխման միավոր է ավելի շատ, այլ համայնքը հենց մարտիկ է ու համայնքների մեջ կան մշակութային, սոցիալական եւ տարաբնույթ այնպիսի տարբերություններ, որ դա նույնն է, ինչ որ յուղը ու ջուրը իրար հետ խառնես ու ասես դուք մեկ համայնք եք, պետք է մնաք։ Էս շատ լուրջ խնդիր է, հա, մենք հաշվի չենք առնում ոչ մշակութային հաշվություն, առանձնահատկությունները, ոչ համայնքների ցանկությունները, շատ երկրներում խոշորացումը իրականացվել է հետևյալ կերպ, այսինքն նույն Ուկրաինայի օրինակով, չնայած ընկերները երևի ավելի մանրամասն են մասին կասեն, առաջարկվել է համայնքներին, որ համայնքներ դուք ինքներդ որոշեք։ Մենք որոշում ենք, որ պետք է խոշորացվի, բայց դուք ինքներդ որոշեք, թե ով ում հետ եւ ինչ պայմաններում կարող է արվել։ Եվ չի տրվում որևէ լիմիտ, որ այս 340-ից 10 են ձևավորում կամ այս 500-ից 20 են ձևավորում եւ այլն։ Այսինքն սա արդեն ռեալ միտում կա, հա, որ տեսնում ենք, որ պարզապես խոշորացումը ավելի շատ այսօրվա իշխանությունների ցանկությունն է, քան կառավարման առանձնահատկություններից բխող անհրաժեշտություն։ Շնորհակալություն, պարոն Գրոյան, երևի միշարը հարցեր պարզաբանել այն, որ սիրո պատասխանը դրամատիկ է, որ խոշորացում սեփական երեխեք հավորում ստապում եք ընտրեցելի։ Ես պետք է հնարավորություն տաք 5 րոպե, ես շատ կարճ, կարճ մոդելը կբացատրեմ, որ ես այդ մարդիկ կան, որ տեղյակ չեն ունենք, ասես խոշորացում ասած ինչ է ինձ ներկայացնում, որ ես հարցադրումների շատ մասը սկսեց ես, դրա մասին ասեի, որպեսզի ես հարցադրումները չլինեի։ Ուրեմն համայնքների խոշորացում ասածը դա բազմաբնակավայր համայնք։ Մենք մեր երկրում 96 թվականի վարչատարածքային բաժանումով, առաջին բաժանումով արդեն մեր երկրում իսկ ունեինք 61 խոշորացված, այսինքն բազմաբնակավայր համայնքներ։ Այս խոշորացում ասածը նոր բան չի։ Հիմա ի՞նչ է նշանակում համայնքների խոշորացում, բազմաբնակավայր համայնք։ Բոլոր բնակավայրերում, պարոն Պետրոսյան Գևորգի ասած, որ համայնքը բնակիչների հանդույթը տարած չի, այդ բոլոր համայնքի խոշորացված համայնքի մեջ մտնող նախկին համայնքները դառնում են բնակավայր, ըստ վարչատարածքային բաժանման մասին, իրանց տերմինը բնակավայր։ Այդ բոլոր բնակավայրերում լինելու են վարչական ղեկավարներ։ Վարչական ղեկավարները, մեր արևիկի գյուղապետը որ ասում է, ես հոսանքը, ջուրը եւ այլն, վարչական ղեկավարը, որը ուշտված է ուրենքով լիազորություններով, ինքը լիազորությունը ուշտված մարդ է, ճիշտ է, հայեցողական պաշտոնն է, նշանակելի պաշտոնն է, տարբերությունը միայն եւ միայն ընտրովիո նշանակումի մասին։ Համայնքապետը նշանակում է վարչական ղեկավար, տվյալ բնակավայրի բնակչի, տվյալ բնակավայրում պաշտպանված բնակչի, ուրիշ մարդու չի կարող նշանակել, ինքը հայեցողական պաշտոն է։ Եվ այդ վարչական ղեկավարը բոլոր այն հարցադրումներին, բոլոր այն հարցերին, որ հոսանք անջատվեց, ջուր անջատվեց, մեռը թաղել, հարցանք, չգիտեմ ինչ, այդ բոլոր հարցերին այդ վարչական ղեկավարը օրենքով իսկ լիազորությունը ոչ թված է, ու այդ լիազորությունը ինքը իրականացնելու է։ Բոլոր տեսակի համայնքի բնակիչների շփումները ինքը իրականացնելու է։ Այսինքն, որևէ
վաղ առումով բնակիչը, որ այսօր ուներ համայնքի ընտրված ղեկավար, բարի նշան, վաղը նշանակում է վարչական ղեկավար, բնակիչը իր վրա որևէ բացասական ազդեցություն չի ունենալու, բնակիչի վրա որևէ բացասական բան չի լինելու։ Կազմակերպչական խնդրի վերա, սա կազմակերպչական։ Կազմակերպչական նաև բոլոր տեսակի այլ կառավարման։ Ինքը յուղի կառավարիչն է, յուղապետն է։ Օրենքով օշտված, օրենքով գրած վարչական ղեկավարը լիազորությունը ի՞նչ է։ Ինքը դրա համար ռոջիկ ասում է։ Ընդհանրապես ասում են տարբերությունը, որ այսօր ընտրվում է, վաղը չի ընտրվել, նշանակվելու է։ Նշանակվելու է ընտրված համայնքի ղեկավարի կողմից։ Իսկ եթե 5 տարի հիմա ընտրվել է, 5 ամիս կմ եք աշխատում։ Կա խոշորացված համայնքի ղեկավարը, մեր մոտ ընտրությունները բարձր են ձեռք Փույլ տվեք։ Ես ավարտեմ, հետո ես պատրաստեմ ձեր բոլոր հարցերի պատասխանել։ Մեր օրենսդրությունը, սահմանադրությունը, որևէ հակասահմանադրական բան չկա, սահմանադրությունը վարչական ռեֆորմի համար այդ բանը տեղը տողը դրել է, թողել է եւ օրենքով է, երբ որ նոր ընդունումա լինի համայնքների միավորման ժամանակ, նախկին համայնքների լիազորությունը դադարում է, հենց որ նոր ընտրված համայնքի ղեկավարի լիազորությունները բանը ընդունումից հետո հրապարակումա պաշտոնապես հանձնաժողովումից, որովհետև լիազորությունը դադարում է։ Ավականին ամբողջ տարածքից ընտրվում է ավականին։ Ամբողջ տարածքից ընտրվում է համայնքի ղեկավար։ Կախված համայնքի բնակության թվից, կախված բնակավայրերի ներգրավվածից, ներգրավվածությունից կարող է լինել, որ ոչ բոլոր բնակավայրերից ավականի ընտրվի։ Ես հասնել եմ շահագրում, ասում եմ, մեր բնակավայրից ավականի չի ընտրվում, մեր բնակավայրի շահերը ոտնահարվում է։ Նման բան գոյություն չունի ժողովուրդ։ Դրա համար կա օրինակներ, Եթե հիմա ասեմ, նախ ասեմ, որ վարչական ղեկավարի մենք այս տարվա այս օրենքով վարչատարածքայինը նաև դիմորենքում փոփոխություններ որոշակի արեցինք եւ վարչական ղեկավարի համայնքի բնակավայրի վարչական ղեկավարի նոր լիազորություններով են կոչել, որ ինքը իրավունք ունի օրակարգ, ավական օրակարգ հարկ մտցնելու։ Դա նրա համար է արվել, որպեսզի այն բնակավայրը, որտեղից որ ինչ-ինչ պատճառներով բան չի ընդդեմի ավականի չի ընդդեմի, որը վարչական ղեկավարը ինքը ավելի տեղյակ է այդ համայնքի խնդիրներից ու ինքը օրակարգ դի հաշմուցնի, դա օրենքի ուժով է, օրենքի ուժով է։ Եթե առաջ մենակ բոլորը դիտեք համայնքի ղեկավարին հատկապես դին օրենքի պայմանային, համայնքի ղեկավարն ավականին կարող է հաշմուցնել, այսուհետ վարչական ղեկավարները կարող են օրակարգ հաշմուցնել, որպեսզի այդ հարցը փակվի, որ ավականի չկա, մեր բաները ոտնահարվում են։ Նաև վարչական ղեկավարին ելի լիազորություն ենք ավելացել այս տարվաշրջանի մեջ մտածողներին, որպեսզի այդ բնակավայրում, եթե կա բանը հանրային ծառայություն մատուցող հիմնարկ, համայնքային հիմնարկ, մանկապարտեզ չգիտեմ դրա եւ այլն, այդ հիմնարկի ղեկավարին կամ որևէ պաշտոնակցի աշխատանքի նշանակելուց համայնքի ղեկավարը պետք է անպայման վարչական ղեկավարի խոսքը հաշվի։ Այսինքն վարչական ղեկավարը պետք է ասի, թե օպերատիվի մանկապարտեզի օրենքով գրված է։ Վրաստանի փորձնել եմ նաև լավ ճանաչում մեր Արևան Վրաստանը, այս ռեֆորմ արել է 2006 թվականին եւ նախքին Վրաստանի 67 շրջանները Վրաստանի բնակավայրերի թիվը 3000-ն է, իմացեք տարբերությունը մեր Վրաստանի։ Բնակչության ավելորդ անգամների չատ է, բնակավայրերի 3000, երբ որ մեր բնակավայրերի թիվը 1915 համայնք ունեին մենք։ Մեր համայնքների թիվը Վրաստանի 3000 բնակավայրանոց երկիրը 2006 թվականին դարավ 67 համայնք, նախկին շրջանները բոլորը դարան համայնք։ Իմ ծննդավայրը Ախնքալակը, ես Ջավախցի եմ, Ախնքալակցի եմ, 65 գյուղանոց Ախնքալակը դարավ մի հատ համայնք, 65 գյուղանոց Ախնքալակը։ Դուք հիմա այստեղ 5 տասատի մասին ասում եք հեռու, չգիտեմ, կողոդնարանի բան։ Վրաստանը այս տարի իր օրենքում փոփոխություն է կատարել ու մեր մոդելից որոշակի բան մտցրել է, ես ասում եմ, որ իմանաք։ Որոշակի բան մցել է, որտեղ Վրաստանում այդ որ իրան կարել են 2006 թվականին վարչական ղեկավարներ ցայի միայն այդ շրջանի մեջ մտածում այն կենտրոններում, որտեղ նախին սովետության ժամանակ յուգսովետի կենտրոն էր։ Այսինքն նախին 3-4 դյուրի համար որ յուգսովետներ կային, այդտեղ էր նշանակել։ Բայց իրանք էլ այդ որոշակի բաներ տեսնելով, իրենք այս տարի մցել են ամեն բնակավայրում, բացի այն կենտրոնի վարչական ղեկավարից, ընդեղել են վարչական ղեկավարի շնորհիվ։
500 լարի հրաճիկն է, ես նույնիսկ ռոճիկներով գիտեմ, 800 լարի եւ վաճառքն ռեկավարի ռոճիկ։ Այդ ես ասացի Վրաստանի քիչ որ մեզ ավելի մոտ է։ Բոլոր երկրներում նման երկիր չկա, որ այս ռեֆորմը ցենք ցեկցեկի 4-5 տարի, 7 տարի անենք, նախ տեսնենք, նախ այս ռեֆորմի ազդեցությունը չնայած շատ կարճաժամկետը արդեն իսկ ազդեցությունը դրական շատ երևում է։ Ես ուղղակի բոլորիդ խնդրում եմ, լրագրողներ կան, ՀԿ-ներ կան, բոլորիդ խնդրում եմ այցելել նախարարության կայքը, վարչատարածքային բարեփոխումներ այնտեղ բաժին ունենք, հենց առաջինը որ բացեք, այնտեղ վերածա 18 խոշացված համայնքների փորձ 18 խոշացված համայնքներում ինչ արվում է։ Այդ խոշացված համայնքների բնակավայրերում ոչ էլ խոշացում է իրենց բյուջեներից ինչ ծախսեր արվում, ինչ արվում, հիմա ինչ արվում։ Խնդրում եմ բոլորդ այցելեք նայեք։ Բոլոր երկրները մեծ ռեֆորմա արվելա մի օր, այդ որ Ուկրաինայի օրինակը բերեցի, Դանիայի օրինակը նմանատիպ կա։ Դանիան համարվում է Եվրոպայի ամենաժողովրդավար խոսած երկիրը։ Դանիան 71 թվականի երբ որ էս ռեֆորմա անում էր, ինքը այդ հայեցակալքը մեր երկրի պես հրապարակեց, ասեց ժողովուրդ, ես ձեզ մի 1 տարի ժամանակ եմ տալի, 1 տարի։ Եկեք դուք առաջարկությամբ որ համայնքը, որի հետ ուզում եք խոշորանալ, միանա։ 1 տարի հետո կան մանը։ Դանիայում ընդամենը 2 համայնք են եկել դիմելեն որ խոշորանան։ 1 տարի հետո երկինը այդ բանը ռեֆորմ արելա, արելա այնպես ոնց որ ինքը մտածում էր։ Սա ուրեմն նորից ասեմ, որ կառավարության բացառիկ դիազորությունը, որ ասում ես կառավարությունը ոչ մտածում այն շուտ բան մտածում է, սա կառավարության բացառիկ դիազորությունն է, բացառիկ դիազորության, նույնիսկ ազգային ժողովը հանրապետության նախագահն իրավունք ունի վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն անել, սա կառավարության բացառիկ դիազորությունն է, ու կառավարությունը գտնում է, որ նման ձևով շարունակել կառավարումը, տեղական ինքնակառավարումը արդյունավետ չի։ Խոշորացում է ժողովուրդ, կրկնում է, որ հանգարճ չշարվի, որ ասում եք դպրոցները փակվում, բան։ Ռեֆորմը բոլորովին չի ենթադրում որևէ հանրային ծառայություն մատուցող հիմնարկի խոշորացում։ Բոլորովին չի ենթադրում, խոշորացումը միայն եւ միայն վերաբերվում է վարչական ապարատին, համայնքապետարանին։ Այդ դյուղում եթե կա դպրոց, դպրոցների հետ ընդհանրապես կապ չունի, որտեղ դպրոցը պետական կառավարում է այսօր, բոլորդ գիտեք, համայնքային չի։ Այն համայնքային ծառայությունները, որ կան մանկապարտեզ, գրադարան, մշակույթի պալատ, չգիտեմ, բուժկետ եւ այլն, բոլոր համայնքապատկան ծառայությունների մատուցող հիմնարկները մնում են նույն ձևի, ընդհակառակը փորձը ցույց տվեց, որ այդ դրանք ուժեղանում են, մանկապարտեզներում լրացի շումբ են բացվում, մանկապարտեզներում լրացի դաստիարակ են բացվում։ Այն բանը, որ շարվում է, հաստիկները կրճատվում են, երկու հոգի գյուղում աշխատում են, այդ երկու հոգի գյուղում որ աշխատում են, Մարիկի գյուղապետ քեզ եմ ասում, որ ասում ես 5 հոգի են աշխատում, ես նոր ընտրվել եմ, այո, այսօրվա օրենքի ուժով Մարիկի գյուղում կամ մնացած բոլոր համայնքներում պետք ունենք համայնքի հաշվապահ, համայնքի քարտուղար, աուդի, չգիտեմ ինչ, որը օրենքի ուժով պետք ունենաս, աշխատողները տեղում, չես կարող ունենաս։ Ռեֆորմով ես ասում եմ, խոշորացում եմ այդ ապարատը, ինձ հաշվապահի քարտուղարի փոխարեն ժողովուրդ եկեք ընտրեք ձեր գյուղում հաստիկ, որը բնակչի մատից փուշ կանի, որը ծառայություն կմատուցի։ Ինչը մեր արել են խոշորացված համայնքները, մանկապարտեզների նոր խումբ են բացի այդ ավելացած փողերի հաշվին, ու հաստիկները որ վեր են գրուցում, բոլորովին էլ այդպես չի, որ հաստիկները կտրվել են մարտից, հաստիկները վերաիմաստավորվել են, վերաձևակերպվել են, հաշվապահի քարտուղարի փոխարեն են հաշվապահ, որ 5 միլիոն, 10 միլիոն, 15 միլիոն տարեկան բյուջեն ընդհանրեն ամսական մի օր ռոճիկը հաշվում, ուրիշ անելիք չունի, դրա փոխարեն ասում ենք եկեք ընդունեք անասնաբուժ, եթե անասնապահական երկիրա ձեր համայնքը, տարածքը, եկեք ընդունեք արգոնոմ, որ գյուղացուն օգնի, ասի ես ծերը ցանեք, ցիշ ցանեք, եկեք լրացիչ դաստիարակ ընդունեք, չգիտեմ, բժիշկ ընդունեք, երաշտական խումբ ացենք մանկապարտեզում, իմաստը սրան։ Դա պետքան բան որ բացի ուրեմն տերի հաշվապահի տարիք։ Սրան հաշվապահի տարիքը ընդհանրապես հաշվապահի տարիքը այո, շուրջված համայնքում արդեն մեծ բյուջեով հաշվապահի տարիքը կա, ու ավելի պրոֆեսիոնալ հաշվապահի տարիք կա, աուդիտի տարիք կա, ու այդ մասնակիցները բոլորը մրցույթով են ընտրվելու, ու ավելի կարող մասնակիցները համայնքների խոշորացումը, որ ասում ենք կառավարման արդյունավետության բարձրացում, դա նշանակում է, որ նաև մարդիկ, այդ հաստիկները, որ աշխատել են, ավելի կարող ուժեր են գալու, որպեսզի կարողանան մտածելակերպը ուրիշ ձևով արդյունք ժողով, այս ձևով ապրել հնարավոր չի, այս ձևով, այս ձևով, այդ որ ասում ենք արտակարգ, եկեք ժողովրդի անունից
հանգարճ չխոսենք այս արտագաղթը։ Փորձը ցուցադրում որ այս 1 տարվա ընթացքում, այս 6 ամսվա ընթացքում գնացեք հատա դաշնակ այդ խոշորացված համակներում, որևէ մեկը արտագաղթել հա՞տ չէ, որևէ մեկը չի արտագաղթել, բայց ձեր գյուղերից այս 10-ը քանի տարիների ընթացքում, 20 տարիների ընթացքում արտագաղթել հա։ Հիմա ասեք պետությունը մեղավոր է որ արտագաղթել հա։ Պետությունն էլ է մեղավոր, բայց դուք էլ եք մեղավոր որպես համայնքային իշխանություններ, տեղական իշխանություններ, երբ որ բնակիչը գալիս է ձեր մոտ ասում է ի՞նչ անենք, ուղղորդում եք դեպի պետությունը, փող չեն տալի, չեն կարող անենք։ Պետությունը որտեղ որ կարողանում է փողը տալիս է, պետությունը պատերազմական երկիր է, հնարավորությունը ես կանա, բայց այս հնարավորությունը որ խոշորացնում ենք, ձեզ ուժեղացնում ենք, որպեսզի կարողանաք ավելի արդյունավետ կառավարել ձեր ռեսուրսները։ Հիմա անցնենք սեփականության իրավունքին, որ փողը կարող է մարդուս վերցնել, այսինքն համայնքից վերցնել եւ համայնքը ոչինչ չի կարող։ Բանը ճանապարհներն են ասեն Գևորգի գնաց։ Ուրեմն ճանապարհները, որ հիմա միջ համայնքային էին, հիմա դառնում են ներ համայնքային, նա դառնում են ներ համայնքային ու պետությունը դրա մասին էլ է մտածում, քանի ռեֆորմը չեն կարել, մենք ապակենտրոնացում չեն կարողանալ, այստեղ լոկալ փոքրիկ Շիրակի ասենք Մենակաշոս կու կամ ամասեն ապակենտրոնացում անենք, ասենք այն իրազորությունները, որ պետությունն է ասում, ինքն անում, խոշորացման իմաստը ինքնանպատակ չի, ժողովրդի խոշորացման իմաստը, որ ամբողջ երկրում ավարտենք մի շարք իրազորություններ ապակենտրոնացնելու, արմավին ու արարներ ենք անում, հա, այո, արմավին ու արարներ, դրա մասին կխոսենք, բոլոր հարցերը ես պատասխանելու եմ, խոշորացման իմաստը, որ իրազորություններ ապակենտրոնացնենք, ծառայությունները մոտեցնենք համայնքներին, փողի հետ միասին, այն ծառայությունները, որ այսօր պետությունն է իրականացնում, լիազորությունը իրականացնում է, այդ փողը հետ միասին տալու ենք, այդ միջհամայնքային ճանապարհները, որ այսօր մարզպետարանի միջոցով փողը իրականացնում է, այդ ճանապարհային վերականգնում, ամրանում, բարեկարգում, ծմեռներ ծյունից մաքրում, դա այդ փողը տալու ենք խոշորացված համայնքին, ասելու ենք դու գնա քո ուժերով վարա, բայց գումարի հետ միասին։ Մեր ընկերը որ ասում է պետությունը փող է տնտեսում, այտես խնդիր չկա, որոշ ընկերներ ասում են որ կրճատում են փող տնտեսեն եկանոմի անեն, այտես խնդիր չկա, այդ փողը որևէ մեկը չի ուզում տանի Երևան, չգիտեմ Գյումրի բերի, այդ փողը մնալու է համայնքում, ընդհակառակը սրանց ու գեր նայում ենք այլ օրենքներում ենք փոփոխություններ արել, որից մեկը համարտեսման օրենքն է, որ անցած տարի ուժի մեջ ամտել համարտեսման օրենքով լրացիչ գործակից կա բազմաբնակավայր համայնքի համար, որ բազմաբնակավայր համայնքը ավել փող է ստանում լրացիչ գործակիցը, իր ծախսերի համեմատ ինքը ավել փող է ստանալու, բարձր լեռնային համար ավել փող է ստանալու, դրա համար պետությունը բազմավեկտել այդ ամեն ինչի մասին մտածում է, ինչ վերաբերում է ռեսուրսներին, այո, խոշորացված համայնքը ամբողջ տարածքը լինելու է մեկ վարչական սահման եւ այդ ամբողջ ռեսուրսները հողային, գույքային, մեքենային, շենքային մեկնալինել, դա լինելու է բոլորինս։ Այսօր եթե մենակ բասեններ, բասենի համայնքի ղեկավարը որ դժգոհում է, շատ վատ անում որ դժգոհում է, ես իրան հարցում եմ, ինքը լավ մեր լավ համայնքի ղեկավարներից է որպես բան, բայց որպես վարչարան ինքը ամենավատերից մեկն է, ես հիմա իմ ձեռքի տակ սեփական եկամուտները ավակագրված 6 ամսվա բասենի սեփական եկամուտը ընդամենը 42% է, 42% է, պարոն Պետրոսյան, երբ որ դու քո ձեռքը չէ, թող ես ես բոլոր հարցերը պատասխանեմ, կասեմ նույն արևիկում 51% է, նույն արևիկում 51% է, գույքարը որ նայեմ ավելի սա բանը կա 100%, այ դու ուժեղ կլնեիք որ ձեր թիվը ստեղ 100-ն էր, ասեի մալադե ջրառատը բարձր է համաձայն եմ, ջրառատը բարձր է, ջրառատի տոկոսը 95%, տոկոսը ու է հաշվել, հաշվել չի լինում։ Տոկոսը հարգելիս, այս թվերը գանձապետարանի թվերն են, այտենց հայտարարություններ մի արեք, այտենց մի հայտարարություններ մի արեք։ Չէ, դե ասում եք, նախ դա քո քիվը չի, դա համայնքի բյուջեի քիվն է։ Համայնքի բյուջեի թվերը այն ինչ որ մուտք է արվում գանձապետարան, գանձապետարանի համակարգիչի թիվն է, ստեղ որևէ մեկից վեր թված թիվ չի, ոչ էլ Գյուլանաշենի հարցում, ոչ էլ էլի դուք ասում եք 100%, սա կարող է ունիսի մեկի դրությամբ թված թիվն է, հարգելում ես, սա թիվը, որ հրապարակվում է և բոլորը կարող եք տեսնել։ Այ երբ որ պարոն Պետրոսյան դու դա հավաքել գույքի մասին նոր կմտածեիր, երբ որ դու քո սեփական եկամուտները հավաքեիր ու ծառայեցնեիր քո բնակչի համար, այն ժամանակ քո խոսքը հիմա քո խոսքը շատ չի դա, գիտես դրա համար էլ ասում ողերի մասին է պարոն խոսքը, ողերի մասին ոչ թե համայնքային, ողերի մասին է համայնքային սեփականը, համայնքային սեփականը ի՞նչ գործ ի՞նչ ես ասում,
Պայմանագիրը դու իրեն ձևակերպել ես, որ Գիլան Աշոտը քո Պարոն Գիլան, կներեք, Թող ավարտեմ։ Սեփականությունը որևէ մեկից Ախուրյանցին նախով ասում որ Ախուրյանում Ախուրյան խոշացված համայնքի ղեկավարը Ախուրյանցին ընդդվելու։ Ո՞վ ասի։ Ես էլ չսի որ կենց է։ Դու բացառում ես որ Ախուրյանից չէ։ Դա կախվածա ձեր, այսպես ասած, կոնսոլիդացիայից, ոնց կհավաքվեք, ոնց կմիավորվեք, ի՞նչ գաղափարախոսյան շուրջը կմիավորվեք։ Նաև ավականներ, հատկապես օգտվես միանգամից հետ էլ ասեմ, որպեսզի ձեր բոլոր բնակավայրերից ընտրվեն ավականի, ես էլ պետք է խելոք վարվեք 2 նոյեմբերի 5-ին ընտրություններին, չդնեք, ասենք, Բասեն համայնքից 7-րդ ավականի տեխնացու իրար հետ մրցակցել ու չընտրվել։ Հաշվեք ձեր անցողիկ ձայնը, իշքանա։ Մենք ունենք 300-ն, 400-ն, դրեք այդքան մարդ, որպեսզի ես քեզ հիմա օրինակ բերեմ։ Դիլիջանի փնջում կա Թեղուտ գյուղ ու Հաղարծի գյուղ։ Հաղարծինից ուժեղ գյուղ չունենք, Հաղարծինը 5000 բնակչությունով հայտնի գյուղ է։ Հաղարծինը խոշորացել ենք Դիլիջան խոշորացված համայնքի փնջումը։ Հաղարծինը 5000 բնակչությամբ ունեցավ մի հատ ավականի, 5000 բնակչությամբ, եւ որ 350 ձայնը անցողիկ ձայն էր Դիլիջան խոշորացված համայնքում։ Դիլիջանի բնակչությունը 20000 է ավականի։ Թեղուտը 1300 էր ընդ օգնեթիվը, մոտ 2000-ի կարթի էր ընդնացում։ Թեղուտից ընտրվեց 3 ավական, Թեղուտ գյուղից 3 ավական ստեր գյուղատնտեսության մասնագիտացման տարբերությունը չտարվել չէ։ Ինչ կամ Աղարձինը գյուղատնտեսության մասնագիտացման ծրագիրը ուրիշ է, Շիրակը ուրիշ է։ Չէ, ես էլ ավականի ինստիտուտն եմ ասում, ի՞նչ կա ունի գյուղատնտեսության ավականի Երկու հարց են, այնուհետև հետո հարցերն են, եթե ես ուրեմն մշակութային տարբերությունները հաշվի չեք առել, եւ երկրորդ, ինչու այս ամենիչի մասին գյուղացիների հետ համայնքի բնակիչների հետ քննարկումներ, իրազեկումներ չեք անում, որովհետեւ մարդիկ հասկանան, թե իրենք ուր են գնում։ Համայնքի կարծիքը չի հաշվի առնում։ Նաեւ կարծիքը։ Տեղյակի չէ, բնակիչներն ինչու մի հավատարություն։ Սա 20-ին դեմ է, բայց չինեն ինչին է դեմ։ Նա չվանս են հավատարի բուրդակում են։ Ես ուրեմն բոլոր բնակավայրերում բնակիչների խոսամ ու ես արդեն ուրիշ եմ, արդեն ընդցան նախաշեմին մարտը կարող է զգա, մեր օրինակը ես մեր բանն եմ կսեմ ու ընձիգտվա համայնքային սեփականության վերաբերյալ մենք ունենք մեր խմելու ջուրը մենք ենք սպասում համայնքով, դարաշարունակ մենք ենք սպասում, մենք ամբողջ համակարգը վերազինել ենք, ինչ որ չափով կլացել ենք, քլորակայանների տեղադրել, վճար չենք վերցնում, շատ քիչ, էստարին նոր արդեն կորոշենք, որոշակի գումար կանձելու։ Երկուց ես վստահ եմ, խոշորացված համայնքը այդ գլխած հավը, որովհետև ամառը մենք խնդիրներ ունենք, մենք ռոկման ջուր չունելու պատճառով խմելու ջուրն է հանդիսանում ռոկման։ Երկուց ես պատրաստ եմ, 2-3 դիմում բողոք գնալուց հետո անմիջապես կուտամ ցանցին ու վճարը վերցնելու ամեն ինչ հարցը կլուծեմ։ Ես չեմ ուզել դիգե, այ հենց այդ խնդիրը ես դե, ես չեմ ասել թե այսօր համակի ղեկավարը շատ էս քչի ինչ որ բաներ եկնում ձերքս կարող ասել Բերբանստանը վերցնեք գումարը, տարեք դրեք կենտրոնացեք, թող խելացի ղեկավար, բայց
ջուրը ինձ ձեռից կվերցնեն ու դուքսեմ վճարես պետք է ու ավելի բարդ տարբերակով սպասարդի կապտեն։ Ջուրը քոնը չի։ Ես ո՞նց։ Ջուրը ո՞նց չէ բնջի։ Ընդերքը պետական սեփականի։ Ես ապետության եմ մեկում են։ Օգտագործում ես համ բնակիչներ վճար չես վերցնում պատասխան։ Մենք պետության ուղարտիկ ենք, մենք պետության այդ ուսումը կօգտվեն մեզ դատարկտու։ Ինչ ու՞ն է թող վերցնել Ես ընդամենը մի շապատած այս հաղարծինում էի, հաղարծինում ես խնդիրի կա, հիմի գյուղի կեսը կանգնած ասումա մեր ջուրը տվեք բիոլային, կեսներ ասումա էլի մնան սենց, դուր ձեր բնակավայրով կմորոշեք, իմ իչ հայրոց է Գևոր Քելի փախավոր է իրա հարցնել ոչ հանքարդյունաբերության մասին հարցա բարձրացնում, հանքարդյունաբերությունը իրա օրենքը ունի, կարող են բնակավայրի, ոնց որ հիմա էր նախկինում էր, կարող են բնակավայրի հանրային լսում անել, այդ բնակավայրի բնակիչները հետ են հանրային լսում անել, չեն գնալու։ Մարսը դալիշնեզի դրությունն եկա, որ հազնեք որոշում կայացրեք, հազնեք ավագանի որոշում կայացնի, ազնեք ջուրը տանջանում է։ Հազնիք միադնցրեք էլի, մենք եմ կալվանում։ Մենք մի ռոպե հերթով, հա։ Ափսոս բանը ստեղ չէ, Արտուրն ստեղ չի Ակուլյանի, որ իգիցան Արտուրն է։ Նայլա ուզում, ասում է, ես իմ համայնքի իմ 100 միլիոննա չգիտեմ, 200 միլիոննա ես մենակ ղեկավար եմ։ Այդտեղ չի լինելու։ Ես ձեր բոլորի բյուջեները միացնում եմ իրար, մեկ կոնսոլիդացված բյուջե արինում ու դուք բոլորով եք կառավարելու։ Ոչ թե մենակ ընտրված համայնքի կառավարել։ Ես դրա համար ասում եմ, դուք վարչական ղեկավարներով ոչ թված եք լիազորություններով։ Այդ փողը բոլորով եք կառավարելու։ Ինչ ենք ասում մենք, ինչ ասում օրենքը, ասում է բոլոր գույքը, փողը, փողերը մեքենան, շենքը բերեք միացնենք իրար, բոլորով կառավարեք։ Չէ դուք ասում եք, իմ ես քիչը թող ես մենակ կառավարեմ։ Չի լինելու ժողովուրդը։ Դու մենք քիչը Աֆրիկյանն եք։ Տարական բացարձակ ճշմարտություն է, տնտեսագիտական ճշմարտություն է։ Գույքը կառավարել ինչքան խոշոր է, ինչքան մասշտաբային է, այնքան էֆեկտիվ է։ Շնորհակալություն, հերթով Այսինքն մոնոպոլիա Մարո Մարտիրոսյան դուք արտահայտելու ցանկություն հայտեցիք Մարո Մարտիրոսյան հետո Մարո Մարտիրոսյան չէ սպասում ես մեկ սկիզբի պատրաստել հանդիման համար դարձավ արդեն 4 սկիզբ սկսեմ ամենաանմեղից դպրոցի տնօրենն եմ եղել մենք հաշվապահ չունեի կար ժողովրդության բաժնի հաշվապահություն, որտեղ մեկ հաշվապահ սպասարկում էր այն թվով գյուղեր։ Այսինքն, եթե դա խելացի ձև է, պետք է ամբողջ համայնքի միավորել, ասում համար, թե հաշվապահը մեկ ամսվան տասնում կարող է կատարել տարվա գործը, թող հաշվապահությունը վերացվի, փնջավորվի, դառնապան, այդ անմեղը։ Հիմի ամենամեղավոր տարբերակը։ Ինձ դուր եկավ պարոն Կիլոյանի և պարոն Անտոնյանի մուտքի խոսքերը, ինքնա խոստովանական ցուցմունք, ամենաիսկական, ուրեմն մի դեպքում, որ ժողովուրդը տեղյակ չէ, օրենքով ասված է, որ առավելագույնը ժողովրդին հարկավոր է տեղյակ պահել իրեն վերաբերվող գործընթացներին, սահմանադրության մեջ է գրված, իմ աչքի լույսը չէ, բայց ընդեղ է գրված է, այդ խոշորացման հայեցակարգի մեջ է գրված, հնարավոր բոլոր տեղերում գրված է, չի արվել որևէ։ Ասում է, ևս 325-ը խոշորացվի, սա ինչ ոչ է, սա վարչահրամայական ոչ է, այսինքն ոչ թե ոչ ժողովուրդ, այսինքն այն կրտից որոշել են, մենք ասում ենք իրավական ժողովրդավարական երկիր,
բայց ավտորիտար վարչարական։ Արդեն մենք որոշել ենք եւ ժողովուրդն է հիմնական մասն է, որ արդեն որոշել են։ Էդ է պլանը։ Մեծագույն ողբերգությունը սկսասի։ Որովհետեւ հարկավոր է կանգ առնել եւ եթե միջև մեր չկա որևէ խնդիր, թող մտածի, այս ինչի չի եկել այդ խոշորացված համայնքների որևէ ղեկավար։ Արդեն խոշորացվածներ։ Ես անձամբ իմ խնդիրը չէ, բայց ես քաղաքասարակության ներկայացուցիչ եմ, անձամբ բոլորին զանգել եմ, մեկ առ մեկ հավաստել եմ, որ կարող են, որպեսզի այս մեծագույն հաջողությունները ներկայացնեն։ Ես չեմ խոսում որպես պատական մարդ, ես մարդ եմ, ով այդ բոլոր համայնքներում եղել է։ Մենք մեր կազմակերպությունը պատվիրել ուսումնասիրություն, նախքան եւ հետո նույն Աշոցկի քաղաքում մնացած բոլոր տեղերը բացարձակապես անիրազեկություն է եւ ասել թե որևէ մեծ ինչ-որ փոփոխություն կա, այդ չի փոփոխություններ այնտեղ չկա։ Նույն խնդիրներն են։ Կա փոփոխություն, իհարկե կա, դա մեր իշխանությունների աշխատանքի ոճն է։ Որն է այդ չտալ, հետո միավորությունը տալ, մեկ երկու խնդիր լուծել, իբր թե տեսեք ինչքան մեծ առավելություններ այդ բանը միավորվել իրա հետ։ Հին, բանի, կրկեսների շակալի պես, որ պետք է տան, որ այս անի կամ մյուսը անի։ Այդ մոտեցումները չեն կարող բերել ճիշտ տեղ։ Եվ վերջին ամենաչեզոք ամենաիրավականը սա Հայաստանի Հանրապետության Սահմանադրության այն գլուխն է, 9-րդը, որը վերաբերում է տեղական ինքնակառավարմանը։ Խոշորացում բառը այստեղ չկա, դարձա։ Միավորվել։ Այո։ Միավորվել եւ նաեւ բաժանվելու իրավունքների մասին է գրված։ Միավորվելը կարող է լինել 2-3 մեկ, ինչպես են որոշում։ Էդով է որոշում։ Ինչի՞ մեծ քաղաքը եւ 5-6 կառավարությունը։ Կառավարությունները գնում են համայնքներում, մնում են շատ բարձր ճշմարտություն է։ Միջհամայնքային իրավունքների մասին էստեղ խոսքը։ Այս մի փունջը միջհամայնքային միավորում ունի։ Չափվել է արդյունավետությունը, թե ինչպիսին է, գուցե այնտեղ կա ռեսուրսներ, այս մեկը հանգիստ թողնենք, ասենք այնտեղ որ միջհամայնքային չկա, այդ Արարատ արմավիրներում, որոնք մի հանգստի ռեժիմում են, չգիտես ինչ պատճառով, բայց կարող ես գլխի ընկնել, բոլոր հարցերը իրար հետ կապակցված են, ներառյալ Սևանից լրացուցիչ ջուր բաստողները, բոլոր հարցերը իրար հետ խստորեն կապակցված են։ Սա մեր իրականությունն է։ Մեր իրականությունն այն է, որ մենք ունենք վատ կառավարում։ Կա տերմին լավ կառավարում, բայց մենք ունենք վատ կառավարում։ Ընդ որում, վատ կառավարումը չի վերաբերվում տեղական ինքնակառավարմանը, վատ կառավարումը շատ ավելի լայն հասկացություն է։ Լավ կառավարման մեջ մտնում է եւ կոռուպցիայի դեմ պայքարը, եւ մտնում է արտար անկախ դատարան ունենալը և մոնոպոլիաների ձերբազատել եւ մնացած բոլոր բաները։ Ապակենտրոնացումը չկա այդտեղ ապակենտրոնացում։ Տարածյուրեն բոլորը ստեղտի ապրենք։ Մենք մի քանի տարի հետո հասկանանք, թե ասենք այս խոշորացման հիմնական նպատակը ո՞րն է։ Դա կառավարված, հա, ապակենտրոնացումն է, այսինքն որ հնարավոր է կառավարել, դժվար է 915 հավատարի մարդ գտնել։ Մենք կգտնենք, հա, այն քիչ մնացողների դեպքում, ովքեր որ կմնան, եւ իրենք շատ լավ կկառավարվեն։ Ավելի մեծ է հնարավորությունը եւ շատ լավ կկառավարվեն։ Ես շատ բաց բաների մասին եմ խոսում։ Շատ ներողություն, ասում եք, բանը, իսկ ով ասաց, որ միայն համայնքի ղեկավարն է, իսկ ով ասաց, որ ժողովրդը չէ։ Նույն բասերից ժողովրդի ներկայացուցիչը շատ լավ բան է ասել, հեչ չի մանցել ձեր մտքով, ասել շատ ոչ շնվոր, քչվոր տնվոր, ժողովրդական իմաստություն։ Իլի հենց այս խոսքը է։ Չէ, բան իսկ ով ասաց, որ այդ փոքր համայնքը որպես համայնք զարգանալու ավելի մեծ ռեսուրսներ չունի, եւ վերջին ասեմ, լավ փոխանցեք, հա, որովհետեւ շատ մարդ, այո, այո, ես կարամ, ես մի երկու բան բարո Մարտիրոսյան, բայց խնդրեմ մի ասեք, դա թող եւս ունենաս, մեր ես Սեղանի սկզբունքը չէ, որ մենք ասում ենք, որ բոլորը դուք Ամերիկա, ես ավելի նայում եմ, քիչ էս էմոցիոնալ դաշտի ստեղափոխվենք եւ իրականում հասկանանք, թե խոշորացման տարամասը։ Սահմանադրություն չէ, էմոցիա չէ։ Չէ, չէ, ես ձեր ասած այդ չեմ
Նախ խոշորացնեմ նպատակը, որ հարցումը մեր կառավարման, որ դուք ասացի կառավարող ապահովել է համայնքներում և համայնքների համաչափ զարգացումը ապահովել է։ Հիմա նայեք, ինձ ձեր դիտակ տեղեկակ ունեմ, համայնքներում մարզում այս պահին 43% մեր համայնք, 34 համայնքներ, մինչև 1000 բնակիչ ունեցող համայնքներ։ Իսկ ինչ է կարծում, ովքեր մի քիչ համայնքներ չեմ ունեցել, հաստատ երևի տեսնեմ, որ մինչև 1000 բնակիչ ունեցող համայնքներում սեփական միջոցներով ինչ որ լուրջ աշխատանք կատարել, երևացող աշխատանք կատարել, հնարավոր չէ։ Այսօր ներկային են համայնքների ղեկավարները, որտեղ բնակչությունը մի քիչ շատ է, իրենց ֆինանսական հնարավորությունները շատ են, բայց ելի իրանք էլ կարող են փաստել, որ ինչ որ համայնքներում կատարվել է, հիմնականում կատարվել է պետական բյուջեի աջակցությամբ կամ ինչ որ ծրագրի շրջանակներում։ Գիտեք, իսկ այս փոքր համայնքները, փոքր համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությունը արդյունավետ չէ։ Բոլորս շատ լավ գիտենք, գալիս են դրությունները, 5 հոկանոց ավական ունեցող համայնքում 5 հոկի չեն կարողանում ճարել, որ թեկնածություն առաջադրեն։ Լավ, մի կեր ճարում են այդ 5 հոկին, իրենց բարեկամ հարազատ ընտանիքի անդամներ, ու այդ ավականին չի վերահսկում համայնքի ղեկավարին։ Համայնքի ղեկավարները ազատ են, ոնց ուզեցավ կաշխատի։ Խոշորացած համայնքում, ես անձամբ ներկա եղել եմ որոշ ավականում իստերի և տեսել եմ, ներդեղ համաչափությունը կարծեստե, չգիտեմ, ինքս ինքյան է ստացվել, թե ընդունությունները հարցումները ոնց են եղել, գրեթե բոլոր բնակավայրերից ավական անդամներ կան։ Այնտեղ լուրջ քննարկումներ եղել են։ 10 շատ ներություն, 15 եթե միավորվել է, ոնց են հարցը գրեթե բոլոր համայնքներից։ Գրեթե նշանակում է 12-13, եթե ինքնին կառուցի։ Դե շատ փոքր համայնքից կարող է չստացվել, բայց 15-ից եթե 13-ը մեր մոտ մտավախություն եղավ, չէ՞, մեծ համայնքը ամբողջությամբ ավականին կվերցնի, մենք մարդ չենք ունենա։ Բայց հիմա ես փաստում եմ, որ 10-ը ցավակ է թվերը չի վերցնի։ Այս արաբատ համայնքը 15 համայնքի 9 տեղանձուի 9 բանի տեղ է, ավական մանդամի 7 համայնքից են այդ։ Մենակ սարաբատը չէ, դա է Վաշոցկ համայնքն եւ Արփին իմ ձեր դիտակումը չէ, ճանգրելը որ 7-ը ես եմ դիտել, որ Սարապատին հետ տարբերակ է։ 7 համայնքից է։ Այսինքն համայնքի քեսների քեսի դեր է։ Վերջնի հետ։ Նաև ուզում եմ մեկ բան ցավը նշել, մենք մի քիչ շատ տեղային մտածողություն ունենք, չգիտեմ ինչի մտածում ենք, որ մեր համայնքը, մեր համայնքից դուրս մնացածը մեր բոլորի թշնամին է, չի կարող։ Մենք ժամանակին չեմ ուզում անուններ տալ, մի համայնքում դրոցի խնդիր ունենք, ապա կարողակ են դրել, թե մեր երեխան ոնց կարող են կողքի դրոցը, կողքի համայնքի դրոցը գնալ, իբր ընտանը մի կիլոմետր էլ չկա։ Կողքի համայնքը դեռ հաստատ թուրքերի գյուղ չէր, հաստատ հայկական գյուղ է։ Հիմա որ հորոստեղ նստած են, մենք կարող ենք խնդիրներ ունենք իրար, չէ՞։ Ժամանակի հարց է։ Կամ անցած 8 ամիսների ընթացքում խոշորացած համայնքներում Վաշոց կամ այսա երկնդեղ բազմատիվ խնդիրներ չկա, միավորել եւ 8 ամսվա ընթացքում այդ շատ ակնառու հարցումներ ունենալ բնական իրատեսական չէ։ Շնորհակալություն պարոն Անդրեյան, իմ կողմից եմ հարց։ Այս ամեն ինչի մասին ինչու՞ իրազեկում չի իրականացվում համայնքներում բնակիչների։ Համայնքների ղեկավարները եւ ավակոր անդամները հանդիպում են։ Շատերը ես չեմ ներգրավում ոչ ժողովրդ եմ, ոչ վարչական աշխատող եմ, ոչ բյուջետային մնացի ուղղակի գյուղացի եմ։ Ժողովուրդ ես։ Ահա, ժողովրդի կողմից։ Ես կարելի ասել պատահականորեն հանդիպել այստեղ, ներգրավել ձեր հանդիմանը, լսեցի պարոն Գիլոյանին, այնտեղ միջազգային գործ տեղանացում բերել մտցնելներ։ Առաջինը պարոն Գիլոյան, իմ գյուղաց լինելով ես հասկանում եմ, որ դուք ուզում եք եվրոպական առաջատարբերությունների փորձը տեղայնացնել։ Ուրեմն վերել եք, դուք հաշվի չառնելով հայ մարդու մենտալիտետը, ուզում եք տեղայնացնել։ Չեք հաշվի առել, որովհետև դուք ջղայնանում եք, դեռ մի կասեք իմ մեր ցավը դա է, որ մենք չենք ուզում, որպեսզի մեր նախագահները կամ ղեկավարները ասեն իմ ուզում եմ, բայց եթե ինչու՞ ներեցակվել։ Իմ իմաստը ուրիշ ձևով ասեմ։ Չէ, իմաստը նույն ձևով է։ Եթե ասեր մերը, կլիներ մերը, ես բնականաբար ամենուր կաններ ոչ մեկին է։ Ես բնականաբար ես ներ ոչ մեկին է։ Եթե ասեմ իմը, ուրեմն ինքը ցավում է դու։ Երկրորդ, հետո եթե մեր միավորումը նշանակում է նաև գյուղերի, գյուղացիների միավորում, ուրեմն գյուղացուն են հարցնեն, չէ՞։ Սահմանադրությունը դեռ որ գրած է միավորում, ուրիշ բան էլ է գրված, որ ցանկացած մարդ, ցանկացած քաղաքացի իր անկյունի, իր խոսքի ազատ արտահայտումը, որը պիտի հաշվի առնի
մեր կառավարությունը կամ մեր ղեկավարությունը, ճիշտ է։ Ինչի հաշվի չեն արել դիտված։ Ցույց տվեք, ասեմ, հաշվի առնելու մասին ասեմ, որ այս հարցը մենք իսկապես փակել ենք։ Բնակ չի կարծիք իհարկե շատ կարևոր է, շատ կարևոր է։ Նախ որևէ գյուղացու ուրիշ գյուղացու հետ չի միանում, բնակավայրը բնակավայրի հետ չի միանում, բնակավայրը իր փողոցով, անվանումով, իր պատմականությամբ, իր մենտալիտետով, իր չգիտեմ սովորույթներով, այն աղջիկ տալ չտալով, ամեն ինչով բնակավայրը մնում է նույն ձևի, ձեր ազնագրում, իմ ազնագրում, որևէ բան չի փոփոխվում, նույն ձևի մնում է բնակավայրը, բասերն է, բասերն է։ Անունը, անունը չի փոփոխվում, դա անվանումը։ Անվանում կա, անունը չկա։ Ոնց, ասում եմ բնակավայրը անունով ոնց որ այսօր բասեր բնակավայրը։ Ասենք կարիքը միացնենք մի տեղ, չէ՞, որ բաժին։ Չեն միացնում, նորից են կրկնում։ Խոսքը կառավարման ապարատի մասին է, որևէ գյուղ, որևէ գյուղին չի միանում, այդ մեկ։ Երկրորդ սահմանադրությունը ես մի հատ ասեմ, որ հասկանաք, մեր նախկին սահմանադրությունը, հանգիստ թող ասեմ, նախկին սահմանադրությամբ սենց էր, կար հանրակրվեի պահանջ, հանրակրվեի պահանջ, որ պետքա, եթե համայնքները միավորվում կամ բաժանում են, հանրակրվեով լինի։ Սակայն Հայաստանի ինչ կուտա, այդ միավորումը Հայաստանի ասեմ, էլի սահմանադրությունը, նախկինում կար հանրակրվեի պահանջ, նախկին սահմանադրությամբ, ու դրա համար մենք երեք համայնքում, որ խոշորացել ենք, Դիլիջան, Տաթև, Թումանյան, հանրակրվենք արել, բայց նաև այնտեղ կա, որ այդ նույն սահմանադրությունում բացեք նախորդ սահմանադրությունը, կարդացեք սահմանադրություն գրածել, որ հանրակրվեի արդյունքները կառավարությունը կարող է հաշվի չառնել, ազգային սահմանադրությունը գրածել, դրա համար այս նոր սահմանադրության մեջ այդ հանրակրվեի պահանջը համել է, ու ես կարծում եմ, որ ճիշտ է արվել համել, ասեմ ինչի է ճիշտ արվել, որտեղ մենք ասում ենք հանրակրվե անենք, ժողովուրդ, եկեք ասեք այո, ոչ, հետո ասում ենք, որ կառավարությունը կարող է հաշվի չառնել, դա ես կարծում եմ, որ տգեղ երևույթ է, երբ որ բնակչին ասում ես ասի ասա այո կամ ոչ, հետո ասում ես հաշվի չեմ առնում, որտեղ ես նորից եմ կրկնում, բաժանումը կառավարության լիազորությունն է բացատրի, նոր սահմանադրության 45-50% դեպքում թող կառավարությունը հաշվի չառնի, բայց եթե 5% կողմ է նախկին հանրակրվեի բացեք արդյունքները տպված է, նախկին հանրակրվեի արդյունքները ձեր ասած 80-20 է եղել, նախկին հանրակրվեի այդ 3 ուշացված համայնքները, որտեղ օրինական ընտրական հասարժողով հանրակրվեի արել, նոր հասարմանացությամբ հանրակրվեի պահանջ չկա, գրած է ազգային ժողովը, լսում է համայնքների ձայնը, ազգային ժողովը համայնքների ձայնը համայնքների ձայնը լսել է ազգային ժողովում, լսումների ձևով, ես դա պաշտոնապես արդարադատ նախարարությունից խնդրել եմ, ասել եմ ինձ գրավոր դու, ոնց է լսում այդ բանը, որ ես գնամ, ռեֆորմ եմ անում որպես նախարարություն, գնամ հետևից հասկանամ, ինձ անցած տարի արդարադատ նախարարությունը գրել է, որ ազգային ժողովը լսումների միջոցով այդ ձայնը լսում է, անցած տարի այն մնացած 15-ը հրավիրվեցին, եկան մի հատ Գյումրիում ենք ազգային ժողովի լսում արել, չգիտեմ որոշ ներկաներ կարողական կհիշեն, այն 4 համայնքով խոշորացրեցինք, եկան Գյումրիում ազգային ժողովի լսումներ արել, մի հատ Երևանում ենք արել, մի հատ Երևանը ուրիշ դարիջում, մի հատ ազգային ժողովի մեր ռեֆորմը 5-6 տարի է շարունակվում, որ ասում ենք տեղյակ չենք, ոչ տելևիզոր ենք նայում, ոչ գիտենք, արդյունք խոշորացել է, եթե որ ասում ենք տեղյակ չենք, ուրիշ ասում ենք բոլոր երկրները, ոչ մի երկիր մեզ չի արել, մենք էլի այս բանը հաշվի առնելով մեր այս ամեն ինչը, որ ստեղացին, դեղացին, հարց չենք տալի, աղջիկ չենք տալի, մենք սենց ենք մեր մենտալիտետը, բան ասենք լավ, դանդաղ անենք, պիլոտ անենք, որևէ երկիր չկա, ասում եմ, մի օր են արել, արել է, դուք արդեք տեսել եք, որ ինչ ա դա, հիմա մենք նորից, ես ասում եմ, այս մասերում եթե բնակիչների հետ հանդիպումներ չի եղել, մինչև նոյեմբերի 5-ը մենք բոլոր համայնքներով գնալու ենք այս բնակիչների հետ խոսալ, իսկ նախորդներում բոլոր համայնքներում, բոլոր բնակավայրերում մենք եղել ենք, բոլորի հետ հանդիպել ենք, այդ որ գնում ենք գյուղ, կազմակերպում ենք համայնքի ղեկավարը, համայնքի ղեկավարը տեղյակ է, չէ՞, համայնքի ղեկավարը տեղյակ է, համայնքի ղեկավարն էլ է իշխանություն, ինքն էլ պետք է գնա, ես որ իրան ես պատմում եմ, դուք էլ որպես լրագրող եք, դուք էլ պետք է բնակչի բացատրեք, թե այդ ռեֆորմը ինչ բան է, ախր դուք ուզում եք, որ ես անպայման Երևանից գնամ կամ բնակչին բացատրեմ, բոլորս դեր դերակատար ունենք, պարոն Պետրոսյան, դու էլ որ գնում ես բասեն համայնք, դու էլ բնակչի բացատրի, ասա թե ինչ է այս ռեֆորմը, եթե բնակիչը դեմ է, իր դեմ լինելու, դեմ ասելու բանի որ ասում ես դեմ բոլորին լինելու, ես իմ հետ բոլոր եղած գյուղերում, ես որ գնում եմ այս ոնց է արդա այդ բացատրում եմ, որ դու ասում ես դեմ, որտեղ դու գնում ասում ես
դու գնում բացատրում ես ոչ թե Գևոր ջան, ագիտացիա պետք է անի։ Ոչ թե օբյեկտիվ ես բացատրում, դու գնում ասում ես ձեր սեփականությունը ձեռքից վերցնում են, ոնց որ բասեն ասում ես ջուրը ձեռքից վերցնելու են, հողը ձեռքից վերցնելու են, արոտավարժ չեք ունենալու, դե բնակ ես եմ ընդ դեմի հարցեր ես կամ ես դու չես բնակին դից է բացատրում։ Երբ որ օբյեկտիվ բացատրեք, ես ուղղակի ես հարցի եմ կապված, սահմանադրությունից կար դա, որտեղ էս է սահմանադրությունն է փոխված, դուք ասեք բարեկամաց, ես ասեմ փոխված։ Բոլորով գնացել ենք Ոչ, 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 ես ոչ, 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 ընդունվել է համանացի սամելերի համանացի դուք ձեր կարծիքը սուբյեկտիվ կարծիքը մի հանրայինի միակ արդարացումը մի հանրայինի սա այո մեծամասնության ցամցել այս համանացումը դնա երբ որ ժողովուրդը բոլոր դեպքի քննարկի չեր ասի այն դինե իրականություն ինչ գիտեք ես ես աշխարհից եմ ես գյուղում եմ ապրում ես դալս դուք չխախտեք գյուղացուն ինքը դա գիտեք ովել է փող ամեն ինչն է լավ գիտեք խնդրում եմ ինձ ուրիշ բանը չաս ուրեմն չէ ես կարողանում եմ բանդես ներողություն շատ ներողություն համայնքի խոշորացումը համայնքային նշանակության հանրային հարց է, թե չէ։ Չէ, համայնքային կառավարման հարց է, դա պետության հարց է։ Վարչատարածքային բաժանման բաժանման մանիպուլյացիա չէ, մանիպուլյացիա չէ, դա մասնակցության մասին է, օրինակ տեղական պարոն Մարտոսյանը ասել է, տեղական համրակֆեյով լուծել միջոցով ես ժողովրդին հասնում եմ։ Այո, բայց այդ համրակֆեն ստեղ չի մտցրած։ Դա ուրիշ շատներով չէ, չէ։ Ասեմ, դա ինչի մասին է։ Այո, որ բնակիչը տեղական համրակֆեյի մասին այսօր գործողորեն կա, նորենն էլ հեսա ներկայացնելու ենք նոր համանալությունից բխող, այո, սեպտեմբերին ներկայացնելու ենք ազգային ժողով։ Դա նրա մասին է, երբ որ համայքը կապչունի խոշորացվածա խոշորացված չի համայնքը որոշում է իր գյուղում չգիտեմ ստադիոն սարքի կամ այդ ձեր ասած ցանքավայրի փոխտուցում համայնքը իրավունք ունի տեղական հանրակրի մասին օրենք կա մեր երկրում կարող է համայնքը իր ուժերով կազմակերպի ընդհանրական հաշնաժողովը իսկ ստադիոնը համայնքի նշանակության հարց է այո համայնքի խոշորացումը համայնքի խոշորացումը դա կարող բաշխատարանային բաշխատարանային բաժանումը դա կառավարության լիազորությունն է բացատրել ես դրա մասին եմ հարցում, այդ խոշորացումը հենց խոշորացման օրը մենք երկու վերահանին հանրապետությունների, այ համայնքի ղեկավարների ընտրություններ էր խոշորացվող համայնքների, մենք գյուղացիներին հարցում ենք արել, իրենք ասել են մենք ներառել չենք, ինչի այդպեսի բաներ կա, համայնքների խոշորացման են կարողաց, այսինքն գյուղացիները տարապես իրազեկված չեն եղել։ Ես համայնքների խոշորացումը իմ կարծիքով ես ունելով նաև պատմական ժողովրդագետ շատ եմ նմանեցնում կոլեկտիվացման նման ինչ-որ մի բանի կա 30-ական թվականներին երբ որ Հայաստանի Հանրապետությունը կոլեկտիվ ուդեսությունները կազմավորվեցին այն ժամանակ էլ տեղի ղեկավարները ծեր նման ասում էին որ գյուղացիական ուդեսությունները արդյունավետ չեն դրա համար բերեք ստեղծել կոլեկտիվ ուդեսություններ եւ այդ վարչահրամայական մեթոդով բռնության գործընտեսությունները կազմավորեցին եւ հետեւանքը ինչ եղավ հարյուրավոր գյուղական բնակավայրեր դադարեցին դրա ստատիստիկ տվյալներ կան կարող եք ասել 30-ական 40-ական թվականներ չէ հետո իշխանությունները տեսան որ սկալ քայլ են կատարել կոլեկտիվ ընտեսությունների կազմավորման ժամանակ եւ դա բերում է համատարած գյուղական բնակավայրերի բնակության դադարման այդ պրոցեսը բարելացել ընդհանրեցին, շարունակեցին, որովհետև տեսնում էին, որ բոլոր գյուղացիների մեծ մասը շարժվում է դեպի քաղաք է մեկում, արտադրվում է դեպի քաղաք։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, դուք հելնում եք հանրապետության բյուջեից, որ բյուջեի եղած միջոցները արդյունավետ ծախսելու համար բերեք համայնքների խոշորացում կատարել։ Բայց
դրա հետևանքները ժողովրդագրական, սոցիալ-տնտեսական եւ այլն, որ պետք է հետո ունենա, հիմա չի ունենա, հիմա դուք ասում եք արդյունավետ է, կարող է կարճաժամկետ արդյունավետ լինի, բայց հիմա մի 50 տարի կամ 30 տարի կդրվածքում դա կապենք, այդ լավա Վրաստանի օրինակ մենք վերում չէ, Վրաստանի օրինակ մենք վերում, Վրաստանի բնակչության թիվը 5.400.000-ից մնացել է 3.700.000, նաև այդ համայնքների խոշորացման հետևանքով գյուղական բնակավայրը դադարում է. Այսինքն փոխանակ փիլիսոփայությունը դարապես ես չեմ ուզում որպես քննադատի դեր դա խաղող բանանեմ, այստեղ ուղղակի փիլիսոփայությունը ինչ է նմանում իրավիճակային հարցի լուծման, այսինքն այսօր վիճակը վատ է, բերեք դարձնենք ավելի վատ, փոխանակ այդ վատը դարձնենք ավելի լավ, այսինքն փոխանակ ծրագրեր մշակվեն հստակ այդ դադարող կամ զարգավաբնակ գյուղական բնակչության թվի արժեի ավելացման համար ինչ աշխատանքներ կատարենք, այդ ուղղությամբ մտածեն։ Մենք ավելի շատ մտածում ենք, դու կարող ես այդ մանկապարտեզները բացել, դու կարող ես այդ ավտոճանապարհները կամ տարուցել եւ այլն, խնդիր չի, բայց դա հարցի լուծում չի, հարցի լուծում է գյուղական բնակչության թվի աճն է։ Հիմա դու կարող ես հստակ պատասխանել, որ այս համայնքների խոշորացումից հետո գյուղական բնակչության թիվը 10 տարի հետո Շիրակի մասին ավելանա 15% կամ գոնե 5%։ Հստակ պատասխան։ Ինձ արդյունքը չմարդը չի գրել, չի ստրագրել։ Հստակ պատասխանը։ Ինչ վերաբերում է Շիրակի այս 4 գյուղերը, 4 գյուղերը շուտով ինչեւ աշին ունենալու են գյուղտեսի տեխնիկա, իրենք մասնակցային որոշել են ինչ են ուզում գյուղտեխնիկային ունենալու, որ իրենց գյուղատնտեսությունը հողերը, այդ շատ հողերը, որ այսօր են այն արփի գյուղից որ գալիս է դեպի Աշոտք, այն դաշտավայրը, որ ընդի բարելավում, սալոք սրտի դադելա բաբուց փոթարք։ Եթե մենք գորոդը փոփականները բարենացի բարենահողերը շուտով մշակելու են, այդ քո ասած գյուղացում գյուղատեսական տեխնիկայի տալի, որ հեշտ անի, ավելի արդյունավետ անի, ավելի շատ օգուտ ստանա, մնա գյուղում փողնել է։ Մյուսը հիմա կասեմ, չէ՞ դու տալիս, ինչո՞ւ։ Իսկ ինչի չի տալիս մինչև այդ եւ մինչև այդ չի տալիս, մինչև այդ չի տալի, որովհետեւ ասեմ ինչի չի տալի, որովհետեւ օրինակները շատ են, թե միջազգային կառույցները որ գնացել են մեր փոքր համայնքներում այդ աջակցությունը տվել են, այդ բանը չի պահպանվել, չի պահպանվել, ժողովուրդ փոքր համայնքը չի կարողանում շահագործի, ես օրինակներ ունեմ, Արարատի մարզից ծեր ասած դիտ մարզից օրինակներ եմ, դիտակ համայնքա որտեղ բաները շվեցարացիները գրացել են տիպային մանկապարտեզ են կառուցել, բայց այդ դիտակ համայնքը 2 տարի է կառավարությունից փող ա ուզում, ասում ասում իսկ փող որ ես մանկապարտեզը կարողանամ շահագործել, ճիշտ է բազմաթիվ օրինակներ, ճիշտ ասում ես դրա համար ուժեղ ասում եմ համայնքի, որ կարողանա իր ենթակառուցվածքը շահագործի, ժողովուրդ փոքր համայնքը չի կարող ճանապարհը, ասում եմ գյուղապետին, ասում եմ հարգելի դու կազմակերպի քո գյուղով այդ քո 100 ռուբլով գնա այդ ճամփի կողքի, որ եկելա այդ ջրափոսը լցրել ա ու ջուրը գնում ա քո գրունտային ճանապարհով, քանդում ա սարքած ճանապարհը, դեր քաշ հարավ ճանապարհը, որ ես եկեք չկարողացեմ ջուր ես ճանապարհը թեման չէ, մյուս հարցին եմ պատասխանում, սովետական միության օրինակը որ վերում ենք 60-ական թվերի, մենք ես ամեն ինչը հանել ենք պոլիտբյուրոյի որոշումները, պոլիտբյուրոյի որոշումն ենք հանել, ուրեմն սովետական միության պոլիտբյուրոյում որ մյուր Երևան կա, ես ձեզ ցույց կտամ այս հարցը, համարելա ոչ արդյունավետ գյուղեր, որպեսզի քո երկրում ունենաս Չարենց հավան, ունենաս Հրազդան, ունենաս Աբովյան քաղաք, չգիտեմ Քաջարան քաղաք, գյուղերից բնակիչներին համարելա փակելա գյուղը, փակելա վերը, դա խոշորացում չի, արգելիս խոշորացումը դուք շփոթում եք լավ ուրիշ բանի հետ, դա այդ պետությունը որոշել է որ պետք է զարգացնի մեգապոլիսներ ստեղծի, քաղաքներ ստեղծի, զավոդներ ստեղծի, այդ գյուղերից բնակելի Հրազդան քաղաքը, Աբովյան քաղաքը որտեղից առաջացած 60,000 անոնց, Աբովյանը մի հատ էլար էր, չէ՞, մի հատ քուչուր էլար էր 1000 օքտոբերից, որտեղից առաջացած, ողքի գյուղերից, հարևան գյուղերից, Խաչարյան քաղաքը որտեղից, Ադրբեջանի հայությունը, քաղաքը, քաղաքը, չէ, Աբովյան Ադրբեջանի հայցու չի եկել, դուք կարող եք գիրով պատմել, նայես քո հայցուն է, հայրենադարձ ժամանակ նայես քո հայցուն է, Չարենցավան որտեղից եկավ, ես քո հայցուն եկավ, ասում եմ սովետ միության ժամանակ դա ուրիշ լոգիկա է, վարչատարածքային բաժանումը, այսպես ասած համայնքների խոշորացումը ասած դա լավ ուրիշ բան է, կապրենք կտեսնենք, ասում եք կարճաժամկետ լավ է, երկարաժամկետ լավ, երկարաժամկետ համոզված եմ հաստատ լավ է լինելու, ես էլ ասեմ երկար եմ ապրելու,
դա ժառանգական արժե ժառանգական Հետո մեր ընդրության այս բանը բոլորը ծանոթ է արդեն ավարտել, հա։ Բոլորիսը ծանոթ է մեր հայկական տարբերակը, ինչ է ընդրություն մեր կատարել։ Մեկ է վարչական ղեկավարին նշանակել է։ Ճիշտ չեմ համարում։ Հիմա խոշորացված համակերպը, հա, շնորհակալից է։ Խոշորացված համակերպը, բազմաթիվ ասնենք, որ այդ ընդրությունը գյուղի շումը քաշտ ամանում է։ Ձեր դիտակը Հիմա 10 հոգի խոշորացված համայնքի տեղնադրությունը 10 հոգի կամ 5 հոգի դու սատարել ես Պողոսին Պետրոսն ընդգրվել է համայնքի ղեկավար դու ես գործով ծավալվել Հիմա ումոր չես սատարել մարդ ընդգրվել է խոշորացված համայնքի ղեկավար ու ինքը պիտի նշանակի Որևիցե մի հատ կարծիք պիտի չաշվի հաշվի չառնել համայնքում խոսք ես տարել եմ 80% ծայր այդ համայնքից կարող են 5% ով որ տարել է վերեն այդ մարդը նշանակեն նեն վարչական ղեկավար ահա հիմա ես մի հատ բան ասեմ այս ցողական պաշտոն է համայնքի ղեկավարը ինձ ցավ նշանակ այս ցողական պաշտոն այլ նույնիսկ օրենքում ես տարա փոփոխություն եմ արի ասա ինչ եմ արել արել եմ եթե առաջ դրել էի որ պիտի համայնքի ղեկավարը գա բնակավայրից ժողովրդի կարծիք հարցնի, եթե հանել եմ, որպեսզի այդ հայցողական պաշտոնը իր լավ հայցողությամբ ազատի, եթե լավ չի աշխատում, որտեղ ես օրինակներ ունեմ, որ քո նման նախին համայնքի ղեկավարները դարել են վարչական ղեկավար, հիմա բոյկոտում են ռեֆորմի դեմ են աշխատում։ Դրա համար իրանք պիտի ազատեն, բերեմ ավելի երիտասարդին։ Դու որ ասում ես, ես 80% զայն եմ ընդ արել, չէ՞։ Վաղը մյուս օր ասված է, խոշորացված համայնքի ղեկավար Ակուլյան, համայնքի ղեկավար ընդդեմի Բասենի Բանը Համլետը Պետրոսյան, Համլետը Պետրոսյան առնվազն պիտի, չգիտեմ, կները կարդարությունս, անխեր մարդ լինի, թողեք ավարտեք, անխեր մարդ լինի, որ 80% գյուղում ձայն հավաքած մարդուն չնշանակի։ Եթե առնվազն պետք է դրա համար դուք ընդրեք կնեց համայնքի ղեկավար, որ տեսլական ուներ, գաղափար, ոչ թե ամբիցիաներով լինի։ Ժողովուրդ այս ռեֆորմը դրա համար է, մենք պիտի փոխվենք, քանի չեն փոխվել, սենց առաջ են գնա, ամենքս մեր բանը Դաշտը փակենք, զամբորը քաշենք, մեր հանայի մտածելակերպը վերջը վերջով պիտի ունենանք, թե չէ, ժողովուրդ։ Չէ, չգիտեմ, դորոք պիտի փոխվենք։ Մի մեր լուսանկարը, գոնե տեսնի չէ։ Համայնքի քոշորացում։ Կարծում եմ, այս հարցերն ու խնդիրները շատ չէին առաջանա ու փոփոխումներ չէին դինի, եթե կառավարությունը, ինչպես դուք նշեցիք, որ բարի լինեն գյուղապետերը ծանոթանան, իմանան այս նոր փոփոխությունների մասին, կառավարությունը բարի լինեն եւ կարողանար պատշաճ ձևով իրազեկել բոլոր համայնքներին, ղեկավարներին եւ բնակչությանը։ Հիմա այսուհետ ինչպես է կապահովելու այդ իրազեկումը եւ հանրային մասնակցությունը։ Տեսեք, այդ հանրային մասնակցությունը իրազեկումը ասենք, մենք եթե որ նոր մեր ընկերը կարծեմ ասես, որ մենք գյուղացիներին հարցում ենք, ասում են իրազեկված չէին։ Անցած տարի մենք որ գնացել ենք այս գյուղերում, նույն ձևի նախկին համայնքի ղեկավարներին եկ վաց, վաղը մյուսը որ խնդրեմ Բասենի համայնքի ղեկավարին, ասեմ ես գալիս եմ ձեր գյուղի ակումբը չգիտեմ, դպրոցը, մեյդանը, հավաքի ժողովրդի, գնացել եմ, գնացել եմ, ապա ես կյանքում սուտեսը իմ ամենա ապելի բանը սուտեսն է, ես ինչ չեմ խոսում, գնացել եմ այդ գյուղերը, եղել եմ 5 հոգի, 6 հոգի, այն մնացածը չեն եկել, չեն եկել, այդ նույն համայնքի ղեկավարը եւ կազմը, ես դրնետու չեմ կարա մեր 2 միլիոն բնակչին գնամ իրազեկել։ Իրազեկումը դու ո՞նց ես պաշտպանում։ Դրա համար կա հերոստատեսություն, դրա համար կա ես հիմա այս իրազեկումը, այտենց գյուղեք, ես գտնում եմ որ արշավի չի։ Տեսեք օրինակը վերես որ կամ լսելնա, ասում է ես չեմ լսել, չեմ իմացել։ Դրա համար ուզում եմ ավելի հանրային քննարկումների ձևով անեմ։ Հավաքեմ Բասենի կողքի գյուղերն էլ հետը հավաքենք, դուք էլ գաք լսենք, ասենք, հարցեր տանք, այտենց անենք, չգիտեմ, հերոստատեսություն, հանրային հերոստատեսությամբ հաղորդումներ են լինում, որ ինձ մեր բնակի չէ, մեկը տեսել է, մեկը չի տեսել, նույն ձեր մարզային հերոստատեսություններով հաղորդումներ են լինում, կայքում դրված է այդ բոլորը,
եկեք միասին անենք, հարգելներ, եկեք միասին, միասին անենք, ցանենք, որ մեր բոլոր բնակիչները տեղյակ լինեն։ Ցավոք սրտի, այդ բանը չկա, որ ես կարողանամ բոլորին ասեմ, կամ ինքը լսում է, հետո կամ ասում է, ասել կողքից մեկը հարցատուի, ասում է, ես խաբար չեմ, չէ, տեղյակ չէ։ Շնորհակալություն։ Մի փոքր բան էլի, բարձրացած արդեն եզրափակում ենք, այո։ Ուրեմն Տիկին Մխիթարյան, իհարկե, Յուլիանը հարցերին շատ պատրաստված մարդ է, ինքը հարցերին դես է պատասխանում, որ շատ անգամ տվում է, թե չկա պրոբլեմ, բայց ամենակարևորը իրազեկումը կամ մասնակցությունը չէ։ Այդ մասնակցությունը ինչպես է ազդելու որոշման վրա։ Որոշումը արդեն կայացված է, ոչ մի ազդեցություն, ոչ մի համայնք, ոչ մի համայնքի որոշում, ոչ մի դժգոհություն չի կարող մոլել որոշումը։ Նույնիսկ նախին համանդրություն, որ հարակվեի պահանջկար, ես նորից եմ կրկնում։ Գրաթում հարակվեի քանի բաց կառավարությունը ազգայինը կարող է հաշվի չառնել։ Պարոն Գիտերյան, այլևս գրանում է իմաստը իրազեկման ու մասնակցության մեջ։ Այսինքն մեր մասնակցությունը անիմաստ է դառնում։ Ժողովրդի կարծիքը անիմաստ է դառնում։ Անիմաստ չի դառնում, ասեմ պարոպետ ասա, քանի որ դու քո ազգա նույն ազգացող պարոպետ ասա, հայերեն չես պատահական։ Պատահական է, համանում, չեմ ասեցի բարեկամեք։ Գնում եք գյուղում ժողովրդին հակառակն եք բանալու։ Այ այդ իրազեկումը, երբ որ ես գնամ բացատրեմ, այդ ժողովուրդը ինչի ասում, ես դեմ եմ փոշուրացման։ Ես այդ փորձում ունեմ։ Գնում եմ բնակչի հետ, ես գալիս դուքսել հանում եմ, խոսում եմ կովից, ոչխարից, արոտավարից, ամեն ինչից։ Ու ես իրեն բացատրում եմ, ինձ հասկանում է, որ որևէ խնդիր, որպես բնակիչ չի ունենալու, նորից եմ կրկնում, բնակիչը որևէ խնդիր չի ունենալու։ Հասկանում եմ, ռեֆորմը ցավոտ է, բոլոր երկրներում էլ ցավոտ է, ես ռեֆորմը այն ռեֆորմը չի, որ ցավոտ է, պարոն Գիլոյան, որ գյուղացի չի արդարացնի։ Պարոն Գիլոյան ջան, մենք ես այս արդագաղթի պայմաններում մենք հակառակը ունենալու ենք անվերջ խոշորացումներ, մինչև մի հատ համահայաստան ունենանք։ Ասենք ասենք Աշոտ Քամոյի հետ առաջ շրջանում հիմնական մտահոգություններից մեկը, թե այն այն անձը, ով ընտրվելու է համայնքի ղեկավար, ասենք որ համայնքից որևէով, հիմնականում իր համայնքին է նայելու, հիմնական գումարը ծախսել է համայնքներում, մնացածը աշխատող են արվելու, հիմա ուզում են ընտանը փաստել, այս ընթացքում մեր ուսումնասիրությունների արդյունքում հակառակը փաստել են։ Կոնկրետ Աշոտքի համայնքում էին, վերջերս պարոն Գիլոյանի հետ, թե հիշում եք պարոն Գիլոյան, հետ շեշտեց Ալոյանը, թե ինչ արել են, իմ համայնքից դուրս եմ արել։ Աշոտքում որևէ բան դեռևս չեմ արել։ Դե չէ, որ Աշոտքը դուրս է։ Չէ, չէ, չկա նման բան Անտոնյան, մեծ գումարը կողորտե փոքր զարգացածներին, դա չի են, զարգացած համայնքը իրամ ջոսները կուտա փոքրերի հետ շատ կարևոր, շատ կարևոր բան ու ես բանը դուզեք դեր։ Դու բան ղեկավարներին պատասխան։ Միա շատ կարևոր բանի մասին փոքրաց ասել, պարոն ասել։ Օրինակ շատ կարևոր բանի մասին միա ուզում եմ ասեմ, մեր լրագրողներն հկներն էլ թող բացեն, ասենք այն համայնքները, որտեղ որ Աթսանց հերարցակումը ավականում իստեր է, Թումանյանում, Տաթևում ու Դիլիջանում Աթսանց հերարցակումը օրինակ կայքերում դրված է։ Մի հատ բացեք նաև խոշորացված համայնքների ավականում իստերը ոնց է կայանում։ Մի հատ գնացեք հարցրեք այդ համայնքի ղեկավարներին, եթե առաջ համայնքի ավականում իստե 5 րոպեում 7 հատ որոշում էր ասում ստորագրությունը, հիմի ժամերով քննարկում է գնում։ Մի հատ գնացեք նաև ժողով, մենք ուզում ենք նման համայնքներն ենք, թե չենք ուզում։ Ուզում ենք մնա ասեց, որ այդ դերբանի ավականին լինի, ուզում ենք, թող մնա ասեց,
Ամբողջ քնդիրը ինչ վերաբերվում է ավականու ինստիտուտին, Հայաստանում ամենա չկայացած ինստիտուտն է, շարունակում է մնալ այդպիսին, ես կարող եմ այդ ձեր նշազները վերցնել, նաև թե ավականին հականի հարցեր դեր յուրաքանչյուրին, եւ ինչի, որովհետեւ այդ ավականին չի ստեղծվել հանրային լսումների քննարկումների արդյունքում, կաբինետում որոշվել է. Երբ որ խոշորացում է, երբ որ 15 համայնք, հայեցակարգում նման բան չկար 15, երբ որ 15 է, ինքը պիտի անմիջականորեն ազդե ավականի վրա, կամ ավականին 15 պիտի դառնա այնչոր քվոտայով, կամ երկու պալատով պիտի դառնա, ոչ մի այս տիպի քննարկումներ չի եղել, որտեղ ժամանակ չկա քննարկումներ արել, ես հիմա կասեմ, դեղյալ չեք, պարոն Մարտիրոսյան, ուրեմն ասեմ, հա, ընդում եմ, եղավ, ես սովետական ժամանակներից, հենց որ նախագիծը տպել են, Մկրատով կդրի վերցրել են, որտեղ հետո ասել 600,000 առաջա եղավ, այս տեքստը բացարձակ չի փոխվի, այն քրքից ինչ որ որոշված է, այո, իհարկե, հետո այդ բոլորը եղել է, բայց չի ազդել վերջնական հաստատի վրա, եւ մնացել է 7 կամ 9 հոգամ ավականին, որը չի կարող այն ամենամեծ ցանկության դեպքում այդ բոլոր համակները շահել ներկայացնել, դուք շատ բան ամեն ինչ լավ կարդում եք, տեղյակ եք, կառավարությանը քննադատում եք, բարի եղեք կառավարության ծրագիրը կարդացեք եւ այնտեղ գրաձավորեք, ռեֆորմից հետո համամասնական ինտուիցիա համատելու համայնքներում, այս ամենը ճիշտ է, այս ամենը այս ամենը համատի հասնելու Ենձ որ ասում ես, խոշոր ասում ենք, որ դեր կառավարեք, Սահմանադրություն, հանրային շահերի ձևը միավորվել կամ բաժանվել, նորից եմ կրկնում, 9-րդ գլխում տեղական ինքնակառավարումը, սահմանադրության, խոշորացում բարդ լույսություն չունի, ահռելի տարբերություն կա այդ երկու բառերի միջև, շատ լուրջ աշխատել է, խոշորանալ նշանակում է անվերադարձ ձևով իրար հետ միանալու, միավորվել կարելի է միավորվել համայնքի ինքնուրույնությունը պահպանելով, ստեղ գրված է միավորվել, որ ինքը անխոց է պիտի դառնա, բայց իրականում տեղ ունենում խոշորացում, որը շատ ավելի ձեռնտու է, քննարկում ենք համայնքների խոշորացումը, համայնքների խոշորացումը ավելի արդյունավետ կառավարում, թե նոր մարտահրավերներ թեմայով, կառավարության ներկայացուցիչները եւ համայնքների ներկայացուցիչները փորձում են փոխատարս մտքերի փոխանակման միջոցով հասկանալ, բացատրել, թե ինչ է նշանակում խոշորացումը կամ միավորումը եւ ու կարող է այն տանել, այսքանը կհետևենք։